Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Երեք հրապարակեցի Երջանիկ մարդկանց երկիր հայեցակարգը որպես հոդված։ Դա իմ ներկայացրած պետական գաղափարախոսության, ընդհանուր պետական գաղափարախոսություն համակարգի մի մասն է, այդ համակարգի մեջ է մտնում։ Նախկինում հաճախ եմ խոսել Հայաստանը որպես Հայաստանի ապագան, իմ տեսլականը Հայաստանի որպես երջանիկ մարդկանց երկիր։ Դա ինչ-որ չափով բացատրել եմ, ինչ-որ չափով չեմ բացատրել, ոմանք հասկացել են, ոմանք չեն հասկացել, բայց ես լուծումներ եմ փնտրում մեր այսօրվա վիճակին, եւ այդ հիմնական հարցը ինչ անել, ինչ անել, ուզում եմ այնքան ֆունդամենտալ սկսել այդ ինչ անելու պատասխանը, ինչ պիտի անենք, որ լավ լինի, որ մեր խնդիրները լուծվեն։ Դա այնքան ֆունդամենտալ եմ ուզում սկսեմ, որ պետք է սկսեմ մարդկային համակեցության հիմքերից, որը իմ պատկերացմամբ ես դա տեսնում եմ կենսաբանության պատուհանից, որպես բժիշկ, որպես բնություն այս կամ այն չափով ուսումնասիրած մարդ, ես դա տեսնում եմ կենսաբանության պատուհանից, եւ որոշ դեպքերում կենսաբանության պատուհանից դու ավելի լավ ես, ավելի պարզ ես, պարզ, ոչ թե ավելի լավ, ավելի պարզ ես տեսնում բաներ, որոնք ասենք սոցիոլոգիան կամ չգիտեմ քաղաքագիտությունը կարող է այնքան էլ պարզ չտեսնեն, ավելի շատ խճճեն եւ խճճվեն, քան թե հստակություն եւ պարզություն մտցնեն պատկերացումներում։ Տեսեք, մենք ունենք բազմաթիվ կուսակցություններ Հայաստանում, բազմաթիվ քաղաքական ուժեր եւ քաղաքական գործիչներ կան, ովքեր ինչ-որ առաջարկներ են անում, ինչ-որ պահանջներ են ներկայացնում, բայց մեծ լուծում ըստ էության, մեծ լուծում, ամփոփ համապարփակ լուծում եւ ապացույց, որ այդ լուծումները կաշխատեն, նո չի ստացվում տալ, հնարավոր չի տալ, ինչու, որովհետեւ իմ կարծիքով հնարավոր չի մակերեսային, սեգմենտար լուծում տալ մի հարցի, որը գլոբալ է համաշխարհայինը։ Այսօր բոլորն ասում են, որ աշխարհակարգը փլուզվում, աշխարհակարգը քանդվում, տեղեկատվական տեխնոլոգիաները բերել են նրան, որ այսօր ամեն մի երեխայի ձեռքը մի հատ սմարթֆոն կա, այդ սմարթֆոնով ինքը Չինաստանից մինչև Անտարկտիդա տեսնում է, Բրազիլիայից մինչև բան տեսնում է, Կանադա տեսնում է, այդ ամեն ինչը հավաքված լցված է մի տեղ, այս տեխնոլոգիական դարը բերում է հնարավորություններ, որոնք մարդկության առաջ մարտահրավերներ են դնում, ցնցումներ են առաջացնում համաշխարհային մակարդակով, եւ այդ ցնցումների մեջ տուժում ենք նաեւ մենք մեր փոքրատիվ ազգով եւ մեր փոքր բնակչությամբ։ Եվ որպեսզի այս հարցերի մեջ լուծումներ, պատասխաններ տրվեն, պետք է հարցերը նախ ձևակերպեն, ճիշտ ձևակերպեն, ամփոփ ձևակերպեն, եւ Հայաստանը որպես փոքր երկիր եւ փոքր բնակչությամբ երկիր, պիտի Հայաստանի քաղաքացիները, այդպես չի լինի, որ գիտեք ինչ, ասենք մի խումբ մարդիկ կորոշեն եւ կյանքի կոչեն ծրագրել, մնացածն էլ դրան կհարմարվեն, կհամակերպվեն։ Մենք այնքան մեծ երկիր չենք, որպեսզի կարողանանք սեգմենտավորել, միշտ բոլորը խառն են լինելու այս կամ այն process-ին, եւ հանրության ընդհանուր առմամբ հասունությունը, հատկապես քաղաքագիտական հասունությունը շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք մեր երկրի առաջ ծառացած խնդիրները լուծենք, կարողանանք ինքնակազմակերպենք, պետականորեն կազմակերպենք եւ հարցեր լուծենք։ Եվ մի խոսքով, այսպես նախաբանից հետո միանգամից գան, ինչի չեն օրինակ այսքան ուժեր եւ կուսակցություններ կարողանում լուծում առաջարկել, որտեղ ցանկացած քաղաքական ուժ պետքա իր գործողությունների հիմքում ունենա քաղաքականություն, այսինքն ինչ քայլերի հերթականությամբ, ինչ ձևով է ինքը պատկերացնում հարցերի լուծումը քաղաքականություն ներկայացնելու համար, հա, իրեն բնորոշ քաղաքականություն, որպիսի ծրագիր ինքը ներկայացնի, ինքը պետք է ունենա իդեալոգիա, ինչ իդեալոգիա պիտի ինքը ունենա։ Երբ որ ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանին 5 տարի առաջ հարցին, ինչ իդեալոգիայով է ինքը գալի, ինքը ասաց, ես դեմ եմ բոլոր իզմերին, իրականում այդպես չի կարա լինի, կարա լինի իզմերի, չգիտեմ, կոմունիզմի, կապիտալիզմի, լիբերալիզմի, չգիտեմ, սոցիալիզմի եւ այլ, այս ամեն ինչի վակում կարա լինի, այս ամեն ինչը ինչ որ շրջանում կարան ցույց տան իրենց անկենսունակությունը, բայց դա նշանակում է, որ նոր իզմ է պետք, նոր իզմ է պետք, որպեսզի դու կարողանաս վերջին հաշվով իդեան,
Հո ինտելեկտը ինչ հա ասում, ինչպես է հասկանում կյանքը, աշխարը, մարդկային փոխհարաբերությունները։ Եվ երբ որ դու սա կարում ես տաս, թե քո ինտելեկտը ինչ է հասկանում, ոնց է հասկանում, ինչ խնդիրներ է տեսնում, նոր ծրա վրա կարաս մշակես, թե ինչ խնդիրներ ես դու գնում լուծելու։ Արդեն քաղաքականություն մշակես ես ամեն ինչը լուծելու։ Եվ հիմա ես ներկայացնում եմ այն երջանիկ մարդկանց երկիր հայեցակարգը, սա որպես ընդհանրապես մեր բոլորի համար, մենք ինչ Հայաստան ենք ուզում տեսնենք, ինչ Հայաստան ենք ուզում ունենանք, ես ինչ Հայաստան եմ ուզում ունենամ, ես ուզում եմ ունենալ մի Հայաստան, որը վստահաբար կկարողանամ ասել երջանիկ մարդկանց երկիր, կամ գոնե սա կլինի այն իդեալը, որին կձգտի իմ պատկերացրած Հայաստանը, իմ Հայաստանը։ Եվ սկսեմ նրանից, որ իմ առաջին կարդացած գիրքը, կյանքումս առաջին կարդացած գիրքը եղել է Թումանյանի Ոսկե քաղաք հեքիաթը։ Ես երկրորդ դասարան էի արդեն, գրադարանից, մորս հետ գրադարանից ինձ և քրոջս համար վերցրեցին գրքեր, ինձ համար գրադարանից վերցրեցին Ոսկե քաղաքը հեքիաթը։ Ինձ համար շոկային էր Ոսկե քաղաք հեքիաթը, երբ ես կարդացի երեխա ժամանակ։ Նախ ես իրոք այդ Ոսկե քաղաք այդպես ոսկուց շենքերով և փողոցներով էի պատկերացնում, մինչև հեքիաթը կկարդայի, հետո չէի հասկանում, բայց արդյոք ավելի լավ այդ ոսկուց փողոցներից ու շենքերից ավելի լավ այն հարաբերությունները, որ Ոսկի քաղաքը հեքիաթում, Ոսկի քաղաքը հեքիաթում նկարագրում է Թումանյանը։ Եվ ինձ համար երջանիկ մարդկանց երկիրը կոնցեպտի հիմքում Թումանյանի Ոսկի քաղաքն է ընդամենը։ Ես դրանից բացելի լիքը բան եմ կարդացել, լիքը բան եմ հասկացել, լսել, սովորել, դասախոսությունների հետևել, բայց Ոսկի քաղաքը իմ պատկերացումների հիմքում է նստած, որպես վաղվա Հայաստանի և ընդհանրապես աշխարհում, եթե կարա լավ երկիր լինի, անկախ նրանից դա կլինի Հայաստան թե Ուզբեկստան, անկախ այդ ամեն ինչից, Ոսկի քաղաքը դա կատարելությունն է այդ ամեն ինչ։ Ես այդպես եմ ընկալում, իմ մանկությունից այդպես է գալիս։ Եվ այսպես եկեք հայեցակարգը ներկայացնեմ, ստեղ թղթերով գրել եմ իմ Facebook-յան պատին կա, որպեսզի հասկանանք ընդհանրապես մարդկային սոցիումը, հանրությունը, պետք է հասկանանք, որ մարդը սոցիալական էակ է, բայց մինչև սոցիալական էակը մարդը բիոլոգիական էակ է, ամեոբայից սկսած, ամեոբայից, միաբջիջներից սկսած, մինչև շիմպանզեներ, վագրերով, գայլերով, այսպես շիմպանզեներ, եւ մարդ բիոլոգիական համակարգեր են, բիոլոգիական էակներ են։ Բիոլոգիական համակարգերի մեջ են մտնում նաև օրինակ մրջյուններն ու փետակները, բայց այնտեղ մի քիչ տարբեր է, որովհետև այնտեղ որոշ չափով ինդիվիդուալությունը կորցված է, օրինակ մրջնանոցներում և փետակներում, բոլորը չեն, որ բազմացումով են զբաղվում, վերարտադրությամբ, հա, այնտեղ մայր փետակը կամ մայր թագուհի մրջյունը առանձին է, այսինքն նրանք նույնիսկ նրանց հասարակությունները, համայնքները այնպես են համախմբվել, մասնագիտացել, որ մի խումբը բացառապես վերարտադրությամբ զբաղվում, մի հատվածը, մնացածը ինչ-որ աշխատանքով են զբաղվում, բորերը ինչ-որ բան են անում, այսինքն նրանց մոտ նույնիսկ անատոմիական է տարբեր, անատոմիական է փոփոխված, եւ այդ անատոմիական տարբեր էակները միասին կազմում են մի բիոլոգիական համակարգ։ Այդպես մի քիչ կարող ենք մենք ընտանիքը ասել, երբ որ Արուն եւ Էգը, կինը եւ տղամարդը միասին կարող են վերարտադրվել, ու այդպես է։ Հա, այսինքն բաներ կա, որ դու միայնակ սենստենես չես կարողանես, բայց հիմնականում վագրերն էլ միայնակ են ապրում, և միայն բազմանալու համար ժամանակ առ ժամանակ Էգն ու Արուն միանում են, միայն բազմանալու համար, բայց հետո բաժանում առանձին են ապրում։ Մի խոսքով բոլոր բիոլոգիական էակների վերաբերյալ եմ ասում, որ կա երկու շարժիչ ուժ բնության մեջ, ինքնապահպանման բնազդ և վերարտադրման բնազդ։ Այս երկուսից են կոմ շարժիչ ուժ, չկա տես բիոլոգիական համակարգ, որ այս երկու շարժիչ ուժը չունենա, և գրեթե սրանից ավել ոչինչ էլ չունի, մնացած ամեն ինչ ինչ-որ անում է բիոլոգիական էակը, երկու բանի համար է անում, կամ ինքը իրան պահելու, կամ վերարտադրվելու։ Այս երկու բանը լյուբոյ բիոլոգիական համակարգ, մոծակից մինչև վագր, բոլորին ենթադրում, միաբջիջներից, նախա կենդանիներից սկսած, սնկերով, վիրուսներով, բոլորը այս օրինաչափության մեջ են,
երկու հիմնական շարժիչ ուժ՝ ինքնապահպանություն եւ վերարտադրություն։ Սա է բիոլոգիական յուրաքանչյուր համակարգի գոյության եւ շարունակության հիմքը։ Եթե սա մոծակին է վերաբերում, չի նշանակում մարդը կարա սա արհամարի ու մարսի դա։ Բնությունը չի հանդուրժի ցանկացած բիոլոգիական էակ, այդ թվում մարդուն, այդ թվում հայ մարդուն, այս խոսքից մեջ մարդիկ կան ասում են, հետ հատուկ հայերի համար չես ասում։ Հա։ Չնայած ինչ ասում են, վերաբերում է եւ հայերի եւ բոլորին։ Այլ բան թե սրան, այս բոլորից ով այդքան խելք կամք տաղանդ կունենա այս ամեն ինչը կյանքի կոչելու։ Մի խոսքով այդ թվում հայերին է վերաբերում, որ եթե ինքնապահպանման բնազդը եւ վերարտադրման բնազդը իրանցում չգործեց, ապա իրանք դատապարտված են ոչնչացման։ Սոցիալական էակները, երկրորդ կետ։ Այս խնդիրն իրականացնում են սոցիումի օգնությամբ եւ սոցիալական միջավայրում։ Այսինքն, մարդիկ, շիմպանզեները, գայլերը, առյուծները հավաքվում են, համայնք են ստեղծում, սոցիում համայնք են ստեղծում եւ համայնքի մասշտաբով են իրականացնում ինքնապահպանությունն ու վերարտադրությունը։ Այս դեպքում պարտադիր չի, որ համայնքի բոլոր ներկայացուցիչները, օրինակ, զավակ ունենան, սերունդ թողեն։ Սա պարտադիր չի, բայց պարտադիր է, որ բոլորը մասնակցեն այդ համայնքում սերունդների առաջացմանն ու կրթմանը եւ նոր սերնդի, ուրեմն, առաջ գալուն։ Ստեղ նշանակում է բոլորն են մասնակցում, բոլորի կարիքները հոգալուն։ Այսինքն սոցիալական էակները միայն համախմբվելով են լուծում իրենց ինքնապահպանության եւ վերարտադրման ֆունկցիաները, խնդիրները։ Հետևաբար գալիս է երրորդ բնազդը, երկու հիմնական բնազդին գալիս է երրորդը։ Սոցիումի հետ ինտեգրված լինելու բնազդը, որը մենք զգում ենք միայնակ չմնալու բնազդ որպես։ Մենք ունենք միայնակության նկատմամբ վախի զբաղացում։ Ես էլի փոքր ժամանակվա հետ կապված ասեմ, իմ համար ամենավախենալու բանը մութ սենյակում մենակ մնալն էր։ Ինձ համար, մանուկ հասակից, ամենավախենալու բանը մութ սենյակում մենակ մնալն է։ Եվ ես կարծում եմ, որ սա առաջնային վախ է, ի սկզբանե վախ է, ինձ թվում է բոլորի մոտ։ Եվ սոցիալական էակները ունեն մեկ ուրիշ սոցիալական էակի հետ շփվելու, մերձենալու, համակարգվելու խնդիր։ Սոցիալական էակները այդպիսին են, դա բնազդ է, եւս մեկի հետ համախմբել։ Այդ բնազդը շատ լավ երևում է գայլերի եւ շների մոտ, երբ որ գայլը ընտանիացավ, դարձավ շուն։ Այդ բնազդը, սոցիալական բնազդը, գայլին բերեց մարդու մոտ ու ինքը մտավ մարդու ընտանիք։ Մարդու հետ դարձավ ընկեր, ինտեգրվեց։ Եվ շունը, օրինակ, մարդունը համարում է որպես իր համայնքի մաս, որպես իր ոհմակ։ Շան համար մարդու ընտանիքը, որտեղ ինքը ապրում է, դա իր ոհմակն է։ Դրա համար ինքը այդպես ատամներով պահում է, պաշտպանում է այդ ոհմակը։ Նույնիսկ գառների հոտը, ոչխարների հոտը, շունը, երբ որ փոքրուց մեծանում է այդ միջավայրում, այդ հոտը անցալում է որպես իր ոհմակ, իր համայնք։ Այսինքն կա եւս մի բնազդ, բացի ինքնապահպանումից եւ վերարտադրումից, սոցիալական էակների մոտ, ոչ թե բոլորի, սոցիալական էակների մոտ կա համայնք որպես ձևավորվելու բնազդ, եւ դա մեզանում առկա է։ Ու այս երրորդը, այսինքն սոցիումի հետ ինտեգրվելու, մենակ չլինելու բնազդը, մենակությունից վախը, այսպես բացատրեմ, այս երրորդը սրված է այնքան, որքան առաջին երկուսը բավարարելու համար անբավարարել սեփական ուժերը։ Այսինքն ինչքան մարդը կարողանում է միայնակ իր ինքնապահպանման եւ վերարտադրման հարցերը լուծել, այնքան ինքը չի գնում ինտեգրման այլ անձանց հետ, այլ անհատների հետ։ Անհատների հետ ինտեգրվելու, նրանց հետ սոցիում կազմելու մղումը այնքան մեծ է, որքան իր սեփական ուժերը մարդը զգում է, որ չի բավականացնում։ Դրա համար երեխաների մոտ, երեխաները շատ մեծ բնազդ ունեն սոցիալականալու, այսինքն մամային կպածամ անգալից, հետո կամաց-կամաց, երբ որ մի քիչ ուժը հավաքում, կարողանում ասեմ մամայից հեռու պահի։ Բայց օրինակ երիտասարդները, հատկապես դեռահասները, նրանք էլ են, չէ՞, ցած խիստ ախպերություններ, ընկերություններ, հա, շատ խիստ է երիտասարդ տղաների եւ աղջիկների մոտ, երբ որ հլը նրանց ուժերը չեն ձևավորվել լիարժեք կյանքում ինքնուրույն ապրելու հնարավորությունները նրանց մոտ թույլ է,
տեսք շատ սպայկա են, էլի իրար հետ շատ ուժեղ են իրանք լինում, իրանց մեջ այդ իր ախպերության համար, ընկերության համար, ճիշտ է, մարդիկ կան միջև 90 տարեկան էլ այդ խելքին են մնում, որ ասենք կինը մի կողմ, ընտանիքը մի կողմ, կարևոր ախպերությունն ու ընկերությունն է, բայց էլի սա գալիս է նրանից, թե ինչքանով է մարդը իր ուժերի վրա վստահ, ինչքանով է իր սեփական ուժերը բավականացնում, որպեսզի ինքը ինքնապահպանության հարցը առաջի հերթին եւ վերարտադրման հարցը լուծի։ Այնպես որ այդ բնազդը, երրորդ բնազդը, իհարկե տարբեր տարիքային եւ առաջի երկուսն են, տարբեր տարիքային խմբերում տարբեր են։ Ահա, բայց էլի ինտեգրված լինելու համայնքի հետ լինելու ձգտումը այնքան մեծ է, որքան ավելի թույլ են միայնակ ուժերով, ուրեմն ինքնապահպանություն հարցերը լուծելու եւ վերարտադրվելու բաները, հնարավորությունները։ Ու ինչ այս երեք բնազդները, որ սահմանեցի, ձևակերպեցի, ինչ օրինակ բերեմ, ինչ օրինակ դուք բերեք, ես այս երեք բնազդների մեջ կտեղավորեմ։ Ինչ կյանքի կենցաղից ինչ օրինակ բերեք, մարդու գործնեության ինչ ոլորտ, ինչ ձգտում, ինչ մղում բերեք, տեղավորվում է այս երեք բնազդներից որևիցե մեկի մեջ կամ սրանց բոլորի մեջ միաժամանակ։ Առանձին-առանձին սրա մասին երկար խոսա, բայց օրինակ, մի օրինակ բերեմ։ Հա մարդը սիրում է բեմում ելույթ ունենալ, ես հաճախ եմ ես ասում, սիրում է բեմում ելույթ ունենալ, բեմում ելույթ անում, իրան դուր է գալի, երբ որ իրան ծափահարում են։ Սա ինքնապահպանման բնազդի մեջ է։ Ինչով է կապվում, ինչքան իրան բարձեն ծափահարում, այնքան ինքը սոցիումի մեջ ինտեգրված է։ Ինչքան իրան շատ են սիրում շրջապատում, այնքան ինքը սոցիումի մեջ ինտեգրված է իրան զգում։ Այսինքն այնքան ինքնապահպանության հարցը լուծված է։ Չնայած սոցիումի մեջ ինչքան լավ է ինտեգրված, այնքան վերարտադրման հարցն էլ է լուծված։ Այսինքն օրինակ, մարդուն, որ բանտարկում են, ինչ են անում, ինչ են մեկուսացնում սոցիումից, դա որպես պատիժ է, չէ՞, բանտարկելը, արտաքսելը, աքսորելը, այսինքն մեկուսացնում են սոցիումից, ազդում են նրա այդ սոցիումին ինտեգրվելու վնասդի վրա, ճնշում են այդ գծով եւ այդ պահանջմունքը չեն բավարարում։ Սոցիումը ասում է՝ դու քեզ վտարում եմ։ Այդ մարդիկ էլ գնում են բանտ, 100 հոգի բանտարկյալ, իրար հետ առանձին սոցիում են ստեղծում, որտեղ իրանք պահանջ ունեն իրար գլխու հավաքվելու, առանձին սոցիում են ստեղծում, քրեական աշխարհ արդեն բանտում, հետո երբ որ այդ մարդիկ բանտից դուրս են գալիս, իրանք սոցիումը արդեն այն սոցիումը չի, ով իրանք արտաքսել էր, իրանք սոցիում են բանտում ձևավորված սոցիումն է, բանտում ձևավորված համայնքն է, քրեական աշխարհը, որի շնորհիվ իրանք շարունակում են պահպանել իրենց ինքնապահպանման եւ իրենց վերարտադրությունն են լուծում։ Իդեպես վերարտադրությունն ինքնապահպանությունը լուծվում է եւ անհատի մակարդակով, եւ սոցիումի մակարդակով։ Սա լինում է եւ ֆիզիկապես, եւ մշակութային ձևով։ Այսինքն ինչ որ մեկը կարող է չվերարտադրվի ֆիզիկապես, զավակ չունենա, բայց ինքը որպես ուսուցիչ թողնում է իր նման մեկին, իր նման մասնագետ, իր նման, չգիտեմ, կադր, մարզիչը, սպորտսմենա թողում։ Այսինքն այս վերարտադրությունը եւ ինքնապահպանությունը եւ ինտեգրվելը, սրանք ոչ միայն բիոլոգիական, սրանք նաեւ մշակութային պրոցեսներ են։ Լավ, սրան հլը կանրադառնամ։ Այս երեք, հա, ուշադրություն, այս երեք բնազդների բավարարումը բերում է բավարարվածության զգացում, պրիմիտիվ բան եմ չի ասում, հաճույք։ Սեռական պահանջը բավարարեցի, դա վերարտադրման բնազդի դրսևորումն է։ Սեռական պահանջը բավարարեց մարդը, զգում է հաճույք։ Կուշտ փորով կերավ, սոված էր, կուշտ կերավ, սա էլ ինքնապահպանման բնազդի դրսևորումը։ Մարդը զգում է հաճույք։ Մարդը քթավ, մենակ մոլոր անտառում քայլում էր, քթավ կրակի շուրջ հավաքված մի քանի, ենթադրենք, տուրիստ, հա, արշավական, ինքը մենակ մոլոր չգիտեր գելերը վրա կտան ինչ կլինի, զենքել մոտակա, բայց պադրոնները պրծել է, ասենք մեկ է գտնում է յուրայիններ, մարդը հաճույք է ստանում։ Այս երեք հաճույքների հաջորդում է հոգեկան անդորը, այդ հոգեկան անդորը հետո երջանկությունն է, ինչ մենք ասում ենք, երջանկությունը հենց այդ է։
Այսինքն պահանջմունք, բավարարում, անմիջապես դրա հետ զգացվող հաճույք եւ հաճույքին հաջորդող անդորի մի շրջան, որի անունը դնում ենք երջանկություն։ Էս է երջանկությունը։ Բարդման չի դա։ Մեծ պահանջմունքի բավարարման արդյունքում զգացվող հաճույքին հաջորդող անդորի զգացումը։ Սա է երջանկությունը, մարդը երջանկիկ է։ Անդորը ներդաշնակ է զգում իր բնության հետ։ Բնությունը իր մեջ բնազներ էր դրել, ինքը այդ բնազները բավարարեց։ Բավարարեց ինքը արդեն իր լավ ազգում, երջանիկ ազգում։ Ժամանակավոր, բայց երջանիկ ազգում։ Հիմա այս երեք բնազների բավարարումը բերում է բավարարվածության զգացում, հաճույք, որին որոշակի ժամանակով հաճույքին հաջորդում է հոգեկան անդորը որպես երջանկություն, երջանկության զգացում։ Դժբախտությունը կամ անբավարարվածությունը դա ոչնչանալու, չվերարտադրվելու, միայնակ մնալու գործընթացն է կամ դրա վտանգի զգացումը։ Այսինքն, մարդը երբ որ ոչնչանում է, բռնել են, մորթում են իրան, այդ պրոցեսը, այդ տագնապը, այդ վախը, այդ ամեն ինչը, այդ դժբախտությունն է։ Կամ հլը չեն բռնել, մորթը, բայց հայ-հայ է, հեսա կբռնեն, ինքը փախնում է իրան շրջապատրեն, հեսա կբռնեն, ինքնապահպանությանը սպառնում է վտանգ։ Դժբախտ է այդ մարդը։ Սա կարա լինի մի ամոմեն, սուր կարա տարիներով էս վտանգի մեջ մարդն լինի, դժբախտ է։ Կամ այդ մարդը մեկին սիրում է, իր սերը փոխադարձ չի, իր մեջ վերարտադրման բնազդը, սեռական ցանկությունը զգացմունքներով դրսևորվում է, դիմացինը փոխադարձ չի այդ արձագանքում, այդ մարդու մոտ տառապանք, անբավարարվածություն, վերարտադրման բնազդը չի հագնում։ Կամ ասեցի, մեկին ուզում են դուրս շպրտեն, վախենում է մարդը, որ իրան կաքսորեն, կարտաքսեն, հանրությունից դուրս կշպրտեն։ Երեխեն վախենում է, որ գնան ծնողները, իրան կթողեն, կմոռանան, ենթադրենք ինչ որ տեղ։ Այս էլ այդ սոցիումի հետ ինտեգրված լինելու պահանջի չբավարարումն է։ Եվ սա դժբախտություն է, սա ցավ է, սա վախ է։ Այդ ամեն ինչն է, ինչը ասնեմ, երջանկություն չի։ Հիմա այս պահանջմունքները, սակայն, մի անգամ բավարարելով չես վերջացնում։ Այսօր կուշտ կերել ես, վաղ առավոտ էլի սովածանալու ես, երկու օր հետո սովածանալու ես։ Ֆիզիոլոգիական պահանջմունքները, այս բնազդները անընդհատ են աշխատում։ Մեկ անգամ բավարարվելով այս բնազդները չեն ավարտվում, սրանք որոշ ժամանակ անց նորից թարմանում են, նորից թարմանում են։ Հիմա լինելով բնական կամ ֆիզիոլոգիական պահանջմունքներ, սրանք որքան էլ բավարարվեն, որոշ ժամանակ անց կրկին իրենց մասին զգացնել են տալիս։ Այսինքն, որպեսզի երջանկությունը հարատև լինի, ուշադրություն, այս պահանջմունքները պետք է բավարարվեն պարբերաբար և պետք է առաջանան պարբերաբար։ Այսինքն, որպեսզի մարդ արարածը կայուն տևական ժամանակ երջանկություն զգա, Ռուբեն Հախվերցյանն ասում է, երգ ունի, ասում է, երջանկություն անցիր կողքովս, դու հարատև չես։ Որպեսզի դա հարատև լինի, այս մարդու մոտ պետք է ժամանակ առ ժամանակ այդ պահանջմունքները բավարարվեն։ Մարդը պետք է իմանա, որ այսօր էլ կերավ շատ լավ, անցավ երեք օրից սոված է, կամ հաջորդ օրը սոված է, նորից կերավ կշտացավ, հետո նորից կերավ կշտացավ, ժամանակ առ ժամանակ բավարարվում է այս պահանջմունքը, առաջանում և բավարարվում է։ Բայց պետք է նաև առաջանա այս պահանջմունքը, դու պետք է թույլ տաս, ասենք եթե իրար վրա նստես առավոտից իլիկուն ուտես ու քո մոտ սովածության զգացումը տենց էլ չառաջանա, դու երջանկություն չես զգա, կզգաս, որ մեխանիկորեն ուտում ես։ Նույն ձևի մարդիկ կարող են մեխանիկորեն զգում են, որ մեխանիկորեն ապրում են, ամեն ինչ լավ է, ասում ոչ մի պրոբլեմ չունեմ, ամեն ինչ ունեմ, հարուստ, ապահով, ամեն ինչ ունի, բայց ապրում է մեխանիկորեն, հասկանում եք, նրա մոտ չի հասցնում առաջանա պահանջ, որ այդ պահանջը բավարարի, հետևից հաճույք ստանա, զգա այդ հաճույքը։ Սա սրանք անդրադառն է։ Հիմա տարբեր տարիքային փուլերում, նոր սրա մասին ասեցի, որ տարբեր տարիքային փուլերում այս պահանջմունքների ինտենսիվությունը տարբեր է։
երեխաների մոտ, դեռահասների մոտ, երիտասարդների մոտ, հասակավորների եւ ծերունիների մոտ այս պահանջների սրությունը տարբեր է։ Բոլորի մոտ էլ այս պահանջմունքները, այս բնազդները կան, այս բնազդները բոլորի մոտ չի որ նույն ինտենսիվությամբ են։ Եվ հիմա եկանք արդեն ավելի կոնկրետ, հա։ Այս բնազդները բավարարելու համար անհրաժեշտ են ռեսուրսներ։ Այսինքն ինքնապահպանության համար պետք են ռեսուրսներ, վերարտադրման համար պետք են ռեսուրսներ, սոցիումի հետ ինտեգրված լինելու համար պետք են ռեսուրսներ, այս դեպքում սոցիալական ռեսուրսներ, մարդիկ են պետք, որպեսզի դուք համախմբվեք։ Հիմա տեսեք, այսքանը ինչ որ ես ասեցի, այս ամեն ինչը վերաբերվում է թե կապիկին, թե շանը, թե մարդուն, թե հային, թե զտարյուն հային, ես վերաբերվում է բոլորին։ Մեկը չկա, որ ես օրինաչափություններից դուրս է գտնվում։ Մեկը չկա, որ ես օրինաչափություններից դուրս է ապրում։ Առանձին, ասենց ասած, ֆենոմեններ կամ անոմալիաներ չեմ ուզում քննարկեմ։ Այսինքն, բացառությունները գալիս են հաստատելու օրինաչափություն, եթե ինքը բացառի կա, ուրեմն օրինաչափությունը ճիշտ է, էլի պաստորեն։ Ինքը բացառությունը։ Հա։ Բայց սա այն օրինաչափություններն են, որոնք վերաբերվում են բոլոր սոցիալական էակներին։ Բացի առաջին կետից, առաջին կետը վերաբերվում է բոլոր բիոլոգիական էակներին։ Բիոլոգիական էակների ինչ որ մի մասը սոցիալական էակներին, էսի վերաբերվում է։ Նու հատկապես լավ, ասեցի, մարդուն, շիմպանզեին եւ այլն վերաբերվում է։ Ինչի՞ եմ անդադար կենթանիների հետ, որտեղ Ժորժ ջան, էս ամենը գալիս է բիոլոգիայից։ Ես այդպես եմ ընկալում, այդ պաթոհանից եմ նայում հարցերին։ Եվ այդ պատուհանից նայելուց ես ոչ թե ինքնավերլուծությամբ եմ զբաղվում, բացի ինքնավերլուծությունից կա դիտարկում, հա, դնում ես կողից, նայում ես կենթանական աշխարհը, եւ շատ պարզ լիքը բան քեզ արդեն հայտնի է դառնում, որտեղ ինքնավերլուծության ընթացքում կարաս նյութդ քիչ է, ուսումնասիրության նյութը քիչ է, դիտարկման ժամանակ ուսումնասիրության նյութը մեծ է, հետեւաբար օրիգինալչափությունները հասկանալու հնարավորությունն էլ ամեն։ 10-րդ կետ։ Ռեսուրսները, ասացի որ ռեսուրսներ ա պետք։ Всё, այս 3 պահանջմունքը բավարարելու համար ռեսուրս ա պետք։ Հիմա ռեսուրսների դեֆիցիտը կարա տենց լինի, ռեսուրսները կարան լինեն բավարար, անբավարար եւ ավելցուկով։ Քանի որ բավարար քանակի տարբերակը կարելի է կիսել երկու մասի, հա, ու գրեթե անբավարար եւ գրեթե ավելցուկով երկու տարբերակ եմ քննարկում։ Ռեսուրսները, ռեսուրսների դեֆիցիտը բերում է բնազդների եւ պահանջմունքների բավարարման անհնարինության։ Ռեսուրսները քիչ են, բնազդները չեն կարողանում լիարժեք բավարարվել կամ ընդհանրապես չեն բավարարվում։ Ռեսուրսների ավելցուկը բերում է լճացման։ Հիմա հատակ ասենք սրանցից որը որն է։ Դեֆիցիտը չկա, հաց չկա, ջուր չկա, վտանգ կա, զենք չկա, ռեսուրսների դեֆիցիտ։ Վերարտադրվելու համար կյանքի ինգեր չկա, սիրուհի չկա, սիրեկան չկա, ընկերներ չկան, մենակ ես, դաշնակիցներ չկան, ռեսուրսների դեֆիցիտ։ Դեֆիցիտը խթանում է բնազդները, իշքան դեֆիցիտը մեծ է, այնքան էս բնազդները այնքան ավելի ագրեսիվ են դառնում, այնքան ավելի ակտիվ են դառնում, մարդը այնքան նախաձեռնող է, պատեպատ է խփում, լուծում է մանգալի, ռեսուրս է փորձում հայթայթի։ Դեֆիցիտը խթանում է բնազդները, բարձրացնում դրանց ինտենսիվությունը։ Որքան սրված են պահանջմունքները, այնքան դրանց բավարարումը ավելի հաճելի է ու երջանկությունը զգալի։ Այսինքն ինչքան դեֆիցիտը սրվում է, մարդը այնքան լարվում է ուժ, լարում է ուժերը դեֆիցիտը, ռեսուրս գտնելու, ռեսուրսը գտավ, բավարարեց իր պահանջմունքը, ունենում է մեծ, շատ մեծ հաճույքի եւ դրան հաջորդող երջանկության զգաց։ Դեֆիցիտը բերում է սենց բանի, ռեսուրսների ժամանակ, ռեսուրսների դեֆիցիտը բերում է բնազդների սրման, բնազդների սրումը բերում է ինտենսիվ ռեսուրսների փնտրտուքի, գտնելու դեպքում լինում է մեծ բավականություն։ Հիմա լճացումը, երբ որ ռեսուրսների ավելցուկ կա, դա բերում է լճացման։ Դա եւ ռեսուրսների առատությունը բթացնում են բնազդները։
Ռեսուրսները առատ են, մարդը հաճախակի է բավարարում իր պահանջմունքները, բայց չի թողնում, որ պահանջմունքը լիարժեք ձևավորվի։ Մեխանիկորեն ուտում է, մեխանիկորեն, չգիտեմ, սպառում է, մեխանիկորեն առավոտից իրիկում կոմպյուտերի վրա խաղում է, մեխանիկորեն ինչ-որ բանով իրան զբաղացրել է, իրան թվում է, թե ինքը կոմպյուտերի վրա որսի է դուս եկել, հա, այդ որսի դուս գալու բնազդը ենթադրենք ինքնապահպանության բնազդի մի մաս է։ Հիմա ինքը որսի է դուս եկել, էդի կոմպյուտերի մեջ է ինքը այդ որսը անում, գիշեր ցերեկ մեխանիկորեն ընկել է դրա վրա, ընդ մի քիչ սովածացա, մի ուտում է, էլի նորից խաղում է, կամ այդ որսի դուրս գալու բնազդի մի ուրիշ դրսևորում, ազարտնի խաղերը, հա, խաղամոլությունը, նստած անընդհատ, չգիտեմ, խաղամոլությամբ զբաղվում ինտերնետում կամ կազինոյում, էլի որսի դուրս գալու բնազդի տրանսֆորմացիան է դա, որսի դուրս գալն ինքնապահպանման բնազդի դրսևորումը, սնունդ հայթայթելու, առավոտի ծիրիկուն մեխանիկորեն դա շրջան, չի թողնում, որ իրա մոտ պահանջ ձևավորվի, երբ որ չի թողնում, որ իրա մոտ պահանջմունք լիարժեք ձևավորվի, արդյունքում մենք ինչ ենք ունենում, ունենում ենք լճացում, ունենում ենք բնազդների բթացում։ Երբ պահանջմունքների բավարարումը լինում է ոչ թե պարբերաբար, օրինակ ոչ թե առավոտ կեսօր իրիկուն մարդը հաց է ուտում կամ օրը երկու անգամ հաց է ուտում, այլ ամբողջ օրը նոր տարվա սեղանը փռած է, ինքը առավոտից իրիկուն աղում է, ոչ թե պարբերաբար այլ մշտական, ապա նոր պահանջմունք չի հասցնում ձևավորվել, հետևաբար մարում է նաև դրանք բավարարելիս զգացվող հաճույքը և երջանկության զգացումը։ Ուշադիր, խիստ ապահոված մարդկանց մոտ դուք կնկատեք, դա կարող լինեն նաև աստղեր, չգիտեմ, պոպ աստղեր, դերասաններ, երգչիչներ, հարուստի երեխաներ եւ այլ եւ այլ, այս բոլորի մոտ, քանի որ նրանք ինչ ուզել են մի վարկյան, երկու վարկյանից եղել է, երբ որ ինչ ուզում են մի վարկյանում երկու վարկյանից լինում է, այդ դեպքում էլ չի, պահանջմունքը չի հասունանում, չի ձևավորվում, բնազդը չի սրվում։ Եվ այդ մարդիկ մի եսքան ուզեցին, մի եսքան, տեղում բավարարվում է, հենց ուզեցին բավարարվում, մշտապես պահանջմունքների բավարարում է գնում, և այդպես է չի հասցնում պահանջմունք ձևավորվի, իսկ եթե պահանջմունք չի հասցնում ձևավորվի, դրա բավարարումը այն հաճույքը չի պատճառում, ինչը երբ որ լինում է խիստ զգացվող պահանջի դեպքում, արդյունքում այդ մարդիկ նույնպես երջանկություն չեն ազգում, հաճույք չեն ազգում, դրա համար սկսում են այնպես բաներ անել, որ իրանք ինչ-որ հաճույք են մանգալի, սկսում են նարկամանիայով զբաղվել, արդեն փորձում են ոչ թե բնական, այլ արհեստական խթանիչներով իրանց մոտ հաճույքի զգացում, հետո այդ նարկոտիկի այդ դոզան էլ կայֆ չի տալի, ավելի բարձր դոզա է ուզում, ավելի բարձր դոզան էլ կայֆ չի տալի, հետո ավելի բարձր դոզա է ուզում, պերեդազերովկա է ալնում, տենց էլ մահանում է, ինչքան այդպես երկիչներ, մերկիչներ, բաներ կիմանաք, որ պերեդազերովկից մահացել են, խի, որովհետև այդ մարդիկ այս լճացումը իրանց մոտ զրկում է հաճույք ստանալու զգացումից, այս սոված մարդը չքավորը ավելի մեծ հաճույք ազգում իր ապրած կյանքից, երբ որ երեք օրը մեկ մի կտոր հաց է ճարում, մի հատ կուշտ փորով ուտում է, քան թե այն մարդը, որ ամեն ինչ ունի, բայց հաճույք չի զգում, լճացում է իր մոտ։ Այս սրա մասին եմ խոսում 12-րդ կետում, 13-րդ կետ, հետևաբար երջանիկ ապրելու համար խնդիրներ են ստեղծվում ինչպես ռեսուրսների դեֆիցիտից, այնպես էլ դրանց ավելցուկից, այսինքն պետք է, եւ ռեսուրսների դեֆիցիտն է թույլ չի տալի մարդիկ բավարարվեն, եւ ռեսուրսների ավելցուկն է մարդկանց մոտ այդ անբավարարվածության զգացում առաջ բերում, ու ասեցի ինչ մեխանիզմներով։ 14 կետ է ժողովուրդ, եթե շտապում եք, ես էսի երկարաժամկետ, ես ապագայի համար եմ ես վիդյոն անում, որ մարդիկ լսեն, նայեն, էսի կարևորը, այսքանը լսելու, իմանալու համար պետք է հատորներով կկարդակ, ու էլի այսքանը չեք ամփոփի, չնայած այդ հատորներով կարդալը պետք է, էլի, նա չի, որ
Ուրեմն 14-ի հետ ռեսուրսների դեֆիցիտը եւ ավելցուկը կառավարելու համար, որպեսզի ռեսուրսների դեֆիցիտ եւ ավելցուկ չլինի։ Չնկում ավելի շուտ ռեսուրսների դեֆիցիտ եւ ավելցուկը խնդիրներ չստեղծեն, կամ այդ խնդիրները լուծեն, ահա այդ ամենը կառավարելու համար մարդիկ մշակում են պահանջմունքները բավարարելու կարգ, որը մեկ բառով կարելի է բնութագրել որպես ապրելու մշակույթ։ Քանի որ միշտ մարդկության առաջ եղել է ռեսուրսների ավելցուկի եւ ռեսուրսների պակասի խնդիր, մարդիկ մշակում են այս բնազդները բավարարելու կարգ, այս պահանջմունքները բավարարելու կարգ, որը կարելի է մի բառով ասել ապրելու մշակույթ։ Ես մասնավոր մշակույթի օրինակ բերեմ, սա էլի են բերել, նոր ասացի, չէ՞, օրինակ բանը, նարկոմանիայով մարդիկ վերջում պերեդազիրովկա են անում, մեռնում են։ Բայց այդ նարկոտիկները, օրինակ ասենք կոկան, կոկայի տերևները, հարյուրավոր տարիներով, հազարավոր տարիներով մարդիկ օգտագործել են ջունգլիներում, կոկայի տերևները ծամելով, ինքը տոնուս է տվել, ինչ որ հարցեր են լուծել, որսի են գնացել եւ այլ, բայց չեն դառել արկամա, որովհետեւ կոկայի տերևներից օգտվելու մշակույթ են ունեցել մարդիկ։ Թույլ չեն տվել, որ այդ կոկայի տերևները, դրա օգտագործումը, դրա ավելցուկը իրաստանի ողբերգության։ Նույնքերպ ալկոհոլը օգտագործելու մշակույթ են ունեցել հին ժողովուրդները, մասնավորապես հայերը։ Ահա ալկոհոլը պետք է օգտագործել բացառապես ուտել խմելուց, միջավայրում, ընկերների, բարեկամների շրջապատում։ Չես կարա գնաս պադվալը կամ կրիչ վարձանաս մենակով դնես ու դոմպես մի հատ, մի շիշ արաղը ասենք։ Եվ այս մշակույթը բերել է նրան, որ Հայաստանում ալկոհոլային կախվածությունը այդքան տարածված չէ, ալկոհոլամոլությունը այդքան տարածված չէ։ Կա, բայց անհամեմատ ավելի քիչ է, քան այն երկրներում, որտեղ ալկոհոլը ներմուծվել է շատ ավելի ուշ շրջանում։ Օրինակ Ռուսաստան կամ, չգիտեմ, Կենտրոնական Ամերիկայի երկրներ։ Այդ ժողովուրդները, որոնք ալկոհոլի օգտագործման մշակույթ հնուց չեն ունեցել, իրաց մոտ ալկոհոլը դարել է չարիք, ալկոհոլիզմը մեծ մասշտաբներ է գրավել, որովհետև ցանկացած բանի հետ ռեսուրսի, ասեմ, թե քչություն, թե ավելցուկը պետք է կառավարելու մշակույթ ունենաս դու։ Սենց կարամ էլի լիքը բարեր արա, նույն ծխախոտը, հնդկացների մոտ ծխախոտը եղել է տարիներ շարունակ, հնդկացները դա օգտագործել են, բայց ծխախոտը մոլ չեն դարը, մեր օրերում ծխախոտը օգտագործումը չարիք է, խի որտեղ հնդկացները մշակույթ ունեին դա օգտագործել, ու մենք այդ մշակույթը չունենք, որ պահին մտքով անցնում է, դնում կպցնում է, օգտագործելու մշակույթ որպես այդպիսին չկա։ Նույն ձև առհասարակ այս բնազդները, որ կան, օրինակ, հա, էլի վերարտադրության բնազդի մասին ասեմ, դա սեռական բնազդն աստեյության, ոչ միայն սեռական, բայց սեռական բնազդն է։ Սեռական բնազդն է, որը վայրի ձևով բավարարելու, հա, մշակույթին երկու բառով ասեմ, նոր անցնեմ սրան։ Մշակույթը դա վայրին մշակելով օգտագործելու, վայրին մշակելով ավելի բարձր բան ստանալու, այսպես ասած, պրոցեսն է։ Ամեն ազգ յուրովի է վայրին մշակում, ըստերի ձևավորում են ազգային մշակույթները։ Մեկը քարը մշակում է, ստանում է արձան, արձան, մեկը քարը մշակում, ստանում է խաչքար։ Երկուսն էլ քարը մշակեցին, ամեն մեկի մոտ այս քարի մշակումը մշակույթ է, եւ մեկի մոտ այդ մշակույթի դրսևորումը արձանն է, մեկի մոտ այդ մշակույթի դրսևորումը խաչքարն է։ Սա մշակույթ է։ Դեֆիցիտի կառավարում, հա, մշակույթի օրինակ։ Կար սով, չկար միս, չկար քիչեր կենթանին, տոտիկները կովի եւ ոչ միայն կովի, կովի փորը, որը ըստ էության շամփայ է, էլի պիտի 10 գնա շունը ուտի, մարդիկ վերցրել են տավարի փորը եւ տոտիկները, սարքել են խաշ, հայերը սարքել են խաշ, եւ այդ դեֆիցիտի կառավարումը տեղի ունեցել։ Այսինքն այնպես են ռեսուրսներն օգտագործել, ռեսուրսները օգտագործելու այնպեսի մշակույթ են ձևավորել, ստեղծել, որ կարողանում են դեֆիցիտի պայմաններում բավարարել իրանց պահանջները, ստանան հաճույք եւ իրանց զգան երջանիկ։ Այսպես ամեն ժողովուրդ ինչ որ բանի հետ կապված մշակել է մշակույթ, եւ ընդհանրապես օրենքները, սովորությունները, ադատները այս լրիվ մեծ ապրելու մշակույթի բաղադրիչ են։ Սրա մասին առանձին խոսալու են երկար առանձին թեմաներով։ Մրցակցությունը, իշխանության համար պայքարը, սա էլ է մշակույթ։ Ապրելի մշակ, ապրելու մշակույթի մեջ մտնում է ամեն ինչ, երեխեքի դաստիարակություն, կրթություն, մարդկանց բժշկել, թույլերի նկատմամբ խնամք տանելը կամ հակառակը թույլերին ձորից շպրտելը,
սրանք բոլորը տարբեր մշակույթներ են, տարբեր խնդիրներ լուծելուն ուղված։ Բայց այս բոլորի հիմքում ընկած է հետևյալը. Ինչպես ենք ռեսուրսները կառավարելու։ Դեֆիցիտը ինչպես ենք կառավարելու, ավելցուկը ինչպես ենք կառավարելու։ Եվ իրար հետ ինչպես ենք հարաբերվելու։ Այս ամեն ինչի հիմքում, ընկած է մարդ արարածի վերարտադրության եւ ինքնապահպանության բնազդները, սոցիալական, սոցիալականացվելու, համայնքի հետ միավորվելու, մենակ չմնալու բնազդի հետ համատեղ։ Այս իրեքը իրար հետ ձևավորում են այն ամբողջ մշակույթը, այսինքն այս իրեքի մշակումը միասին ձևավորում են այն ամբողջ մշակույթը, որում մարդիկ ապրում են։ Հասարակարգեր, սրանք են մշակույթը։ Հիմա մարդը ուղակի ունի սեռական բնաստ, սեռական պահանջմունք։ Միտեղ մշակույթ է դա հետևյալ կերպ. ու մտքով երբ անցեց, ով ու մեդ երբ հարմարացեց, թող գնա իր պահանջմունքը բավարարի։ Էսի մշակույթ է։ Մեկ ուրիշտեղ ասում է, չէ, դու պետք է մի քանի ամիս ընկերություն անես, հետո պետք է գնաք նշան դնեք, հետո պետք է գնաք սատվեք, հետո նոր ինչ ուզում եք արեք։ Էսի լա մշակույթ։ Սրանք այդ սեռական բնազդի բավարարման երկու մշակույթ են։ Երկու տարբեր մշակույթ։ Բայց մշակույթ են։ Սա օրենքով ամրագրված, չգիտեմ, որ բացեց, լիքը ձևեր կան։ Որոշ բաներ օրենքի մակարդակում չի, սովորությունների, չգիտեմ, բարոյականության, բարոյականության մակարդակում է կարգավորվում։ Բայց այս ամեն ինչը մշակույթ է։ Հիմա ես ինչ ասում եմ, երբ որ մշակույթ ասում, այս ամեն ինչը իրար հետ պատկերացրեք։ Եվ էլի վերջում պիտի գաս նրան, որ անհատի եւ սոցիումի մակարդակով լուծվի ինքնապահպանումը, վերարտադրությունը եւ միասին լինելու այդ պահանջի բավարարումը։ Մի հատ հետաքրքիր բան ասեմ։ Տեսեք, Եվրոպայում հիմա դեմոգրաֆիական, ինչքան հարուստ երկիր կա եվրոպական, դեմոգրաֆիական կրիզիս է։ Այսինքն մարդիկ չեն բազմանում, ամուսնանում են, քիչ են երեխա ունենում, ամուսնանում են, շատ են բաժանվում։ Եվ այլ դեմոգրաֆիական կրիզիս է։ Եղել է ինչ որ մշակույթ, որով այդ մարդիկ, չգիտեմ, էլի ասեմ, իրենց վերարտադրման պահանջմունքը բավարարել են, հիմա փոխվել է այդ մշակույթը։ Փոխվել է վերարտադրության պահանջմունքը բավարարել են, բայց ունենում են մի երեխա։ Կամ ընդհանրապես չեն ամուսնանում մարդիկ, ընդհանրապես երեխա էլ չեն ունենում։ Անույնիսկ նրանք կայուն հարաբերություններ չեն ձևավորում, նրանք չէ, ընդհանրապես ոմանք, ասենց։ Ոմանք, ընդհանրապես պատահական սեռական կապերով իրենց այդ վերարտադրման բնազդը բավարարում են։ Այդ բնազդի բավարարումը, բայց արդյունքում ի՞նչ է տալիս։ Տալիս այն, որ դու չես լուծում անհատապես եւ պոպուլյացիայի մակարդակով, սոցիումի մակարդակով չես լուծում քո վերարտադրման ֆունկցիան։ Չես լուծում, բնազդիդ խափում ես։ Չես լուծում, արդյունքում ի՞նչ է լինում։ Արդյունքում լինում է դեմոգրաֆիական ճգնաժամ։ Հետևաբար մշակույթ է պետք այդ ճգնաժամը լուծելու համար։ Մի ուրիշ երկիր էլ ասում է, հա, հիմա ուրիշ ձև է լինելու։ Բայց ժամանակակից դարում, օրինակ, մեր պապերը 8-10 երեխա են ունեցել։ Հիմա մշակույթը փոխվել է, 2-3-4 երեխա են մարդիկ ունենում։ Մի երեխա են ունենում։ Հիմա ո՞նց ես մշակում ես, ի՞նչ գծի վրա ես դնում ես ամեն ինչը։ Ես խոսում եմ հենց վերարտադրության մասին, հա։ Դեմոգրաֆիական խնդիրներ եւ դրանց հիմքում եղած լուծումներ, որոնք թե օրենքով կլինեն, թե բարոյականությամբ կլինեն, սովորություններով կլինեն, վերջին հաշվում մշակույթ են որոշակի։ Ու ամեն մեկը այս հարցը լուծում է յուրովի։ Սրանց մասին առանձին-առանձին խոսելու եմ առանձին հոդվածներով։ Ուղղակի ուզում եմ ասեմ, երբ որ ասում եմ, որ ռեսուրսների դեֆիցիտը եւ ավելցուկը կառավարելու համար մարդիկ մշակում են պահանջմունքները բավարարելու կարգ, պահանջմունքները ինչ ձևես բավարարում, մտնում ես դիսկացեկա, հոփ ստոպ, թե գնում ես մի քանի ամիս ընկերություն ես անում, հետո նշանվում ես, հետո բան ես անում, ամուսնանում ես, թե տենց, թե մի հատ ուրիշ տարբերակ, թե սրանց միջև ինչ որ մի հատ մոդիֆիկացիա, բոլոր դեպքերում բավարարելու պահանջմունքները բավարարելու համար մարդիկ մշակում են կարգ, որը մեկ բառով կարելի է բնութագրել որպես ապրելու մշակույթ։ Իշխանությունը իրարից ո՞նց են վերցում, իրար գլուխ ջարդելով, թե ընտրություններով, թե որոշում են, որ մեկը սերնդեսերուն պետք է իշխանություն փոխանցի, թե որոշում են, որ ինչ-որ բան վիճակահանություն կլինի, շամանը կգա, շամանը ինչ-որ տենց
վիճակահանություն կանի, գիրգուշ կանի, կոպեկը գցի գիրգուշ կանի ու մնգավ ընկավենել իշխանավորը, այս բոլոր հարցերը ամեն ժողովուրդ յուրովի լուծում է, յուրովի, ամեն ժողովուրդ ունի իրան բնորոշ լուծումներ, մեկի լուծումը մյուսի համար լավն է, մեկի լուծումը մյուսի համար անպիտան է, լիքը տեղերում ժողովուրդներն ու ազգերը փորձի փոխանակում են անում, լիքը տեղերում հնուց ժառանգելով գալիս են մեկի ժառանգությունը կորում է, սկսում է հարևանի ժառանգությունը օգտագործել, մի կայսրություն գրավում է 10 ժողովուրդ, այդ 10 ժողովրդին փոխանցում է իր բարքերն ու իր մշակույթը, անցնում է 100-200 տարի, արդեն այդ բոլոր 10 ժողովուրդն էլ այդ կայսրության մշակույթով են առաջնորդվում, եւ այլն։ Բայց մեկը պիտի լինի այս ռեսուրսների դիֆիցիտը եւ ավելցուկը կառավարելու համար մարդիկ մշակում են պահանջմունքները բավարարելու կարգ մշակույթ։ Ապրելու մշակույթը, ասես մշակույթը մեծ տարերով եմ գրում, ապրելու մշակույթ անպայման ապրելու մշակույթ, որ առանձին չվերցնենք մշակույթ հասկանանք ինչ-որ մի բանի, ընդհանրապես ապրելու մշակույթ, ամեն ինչ որ մտնում է այդ մշակույթ հասկացության մեջ, լայն իմաստով։ Ապրելու մշակույթը ապահովում է նվազագույն ռեսուրսներով առավելագույն ապահովություն։ Ապրելու մշակույթը ապահովում է նվազագույն ռեսուրսներով առավելագույն ապահովություն, վերարտադրություն, համայնքի կոնսոլիդացիա, նվազագույն ռեսուրսներով։ Իսկ ռեսուրսների ավելցուկի դեպքում մշակույթը կարող է պաշտպանել համայնքը եւ յուրաքանչյուրին հղպացումից։ Ստեղ մենք հղպացում հասկացություն են մտնել, լճացումը բացատրեցի, չէ՞ որնա, երբ որ մարդիկ հաճույք չեն ստանում եւ տենց լճացումից դառնում են նարկոման պերիդազերով կայանալու։ Լիք օրինակներ կարան բերեմ այդ լճացման, բայց հղպացումը որնա, ասես դեթ հասկացություն եմ ձևակերպում, հղպացում։ Հիմա տեսեք հղպացումը որնա, ըստ ինձ։ Կես արել ենք, հա, մնաց մի էջ, երկու էջանոց է լրել դրել։ Հղպացումը մարդու եւ սոցիումի հիմնական բնազդների բթացումն է։ Երբ որ հիմնական բնազդները բթանում են, ինչն առաջացնում է ոչնչացման վտանգ, քանի որ բնությունը եւ բնական օրենքները շարունակում են ազդել մարդու եւ սոցիումի վրա, իսկ այդ ազդեցությունների միջավայրում մարդ բիոլոգիական էակը կենսունակ է, բացառապես վերնշված 3 բնազդների գործուն ակտիվության շնորհիվ։ Ահա, ես բացատրեմ, ես չհասկացեց, երկար նախադասություն եմ գրել, այ մարդ, բայց ճիշտ է գրած, էլի, մտածված է գրած։ Հիմա նայեք, լճացումը եթե այն է, որ մարդը հաճույք չի ստանում, որովհետև շատ հաճախ է բավարարում իր պահանջմունքները, այնքան ինտենսիվ է բավարարում, այնքան հաճախ, որ չի հասնում նորմալ պահանջմունք ձևավորվի, մեծ խորը պահանջմունք ձևավորվի, հղպացումն է դա անհատի եւ ընդհանրապես սոցիումի մակարդակով, երբ որ լավ կյանքից, ապահովված կյանքից բնազդները բթանում են, հիշում եք վերևում ասում էի, որ կետներ, հա, դեֆիցիտի ժամանակ ասում էի, որ ռեսուրսների դեֆիցիտի ժամանակ բնազդներն ավելի սրված են, ավելի ինտենսիվ։ Այդ երբ որ դեֆիցիտը վերանում է, մարդկանցով բնազդները սկսում են խաղաղվել, կորցնում են իրենց ինտենսիվությունը։ Երբ որ բնազդները սկսում են բթանալ, մարդը կորցնում է ինքնապահպանման բնազդը, մարդը կորցնում է վերարտադրման բնազդը։ Սա հիմնականում լինում է ավելցուկի դեպքում, կորցնում է բնազդները, բայց բնությունը խո չի կորցրել իր գործոնները, խո հարևան երկրները շարունակում են հզորանալ, զարգանալու, աչք ունենալ քո տարածքների վրա, հո չգիտեմ, բնակլիմայական աղետներ դեռ կարող են լինել, եթե դու մոռանում ես, որ ընկեր ջան, այդպես հանքերը, այդպես գիշերու զոր կամ չգիտեմ արտա նետումները թունավոր գործարաններից այդպես գիշերու զոր թափելով կամ իրար միջև համախմբման որևիցե մեխանիզմ չձևավորելով մի օր լինելու է մի հատ ընդհանուր համընդհանուր սպառնալիք, օրինակ հա տիեզերքից լինում է կամ բնակլիմայական կամ գլոբալ տաքացում կամ չգիտեմ ինչ մի բան, որը կարա քո համայնքը, նույնիսկ ամբողջ մարդկությունը աղետի առաջ կանգնացնի, եւ եթե քո բնազդները բթացած են, այդ դեպքում
դու չես կարողանում բնության քեզ վրա ազդող գործոններին, տիեզերքի քեզ վրա ազդող գործոններին, քո հարևանների ու թշնամիների քեզ վրա ազդող գործոններին չես կարողանում դիմագրավել, որտեվ կորցրել ես ինքնապահպանման վերարտադրության եւ կոնսոլիդացվելու բնազդը։ Կորցրել ես։ Սա հղպացումն է։ Սա լուրջ խնդիր է։ Իդեպ ես այս խնդիրը տեսնում եմ մեզանում։ Ես այն լճացումն եմ տեսնում առանձին անհատների ու շերտերի մոտ, բայց ես հղպացումն եմ ես տեսնում։ Ես հղպացումը նոր չի, մեր օրյա չի, բայց ես հղպացումը հատկապես մեր սենց ասած իշխանական որոշակի շերտի մոտ ես տեսնում եմ։ Ժողովրդի մոտ այդ աստիճան չէր, բայց իշխանական որոշ սերտ ընդհանրապես շերտ կորցրեց է ինքնապահպանման բնազդը։ Հետո եղավ արհավիքներ, որոնց մենք տենց էլ չկարողացանք դիմագրավել, որտեղ կորցրել էին ինքնապահպանման բնազդը, բթացել էին, հղպացել էին։ Սոցիումի մակարդակով է սա կարա լինի։ Ասենց որ շարունակվի, ասենց շարունակվի։ Հիմա մեր մոտ շատ թույլ է կոնսոլիդացիայի բնազդը, բոլորը բոլորին դավաճան են ասում, բոլորը բոլորին հայհոյում են, բոլորը դորերին անպատվում են։ Հիմա ստեղ էլ մարդիկ կմտնեն, տենց ավել պակաս, ընենց կխոսան, ընենց հիմար բաներ կասեն, հասկանում ես։ Ոչ թե կքննարկեն, կքննարկեն, ու ավել կմտնի, կհայհոյի, կգնա։ Կմտնի մի հատ բան կանի, բժիշկես, գնա քո բժշկությամբ զբաղվի, ահա, ասես մենք հիմարություն կասի, կգնա։ Հասկանում եք։ Այսի կոնսոլիդացիայի բնազդի բթացումը։ Ասում եմ, ի՞նչ անենք, ի՞նչ անենք, բա ի՞նչ անենք։ Սկսում եմ հիմքերից, առհասարակ, ի՞նչ էլ անելու լինես, ի՞նչ հիմքի վրա պետք է դնես, բնական ի՞նչ մեխանիզմներ կան, ի՞նչ գիտություն կա, որի վրա դու պետք է կառուցես քո իդեալոգիան, դրա վրա էլ պետք է կառուցես քո ընդհանրապես ռազմավարությունը, քաղաքականությունը։ Այդ հղպացումը այտենց փիս բան է, ժողովուրդ ջան։ Եվ եթե բնազդները բթացան, բնությունը շարունակում է աշխատել։ Բնությունը դա ոչ միայն ծառեր, թփեր, տիեզերքն ամբողջությամբ, ալիևը, հա, քո միջավայրն է, Թուրքիան այն կողմից, քո միջավայրն է, նրանք շարունակում են աշխատել։ Նրանք աշխատելու են, եթե դու այս 16-րդ կետով չես հասկանում դու ինչ ես անում։ 17-րդ կետ, քանի որ մարդկության պատմությունն ավելի հարուստ է եղել ռեսուրսների դեֆիցիտով, դրանց պայմաններում ապրելու մշակույթը շատ ավելի բազմազան է, փորձված եւ կատարելագործված։ Երբ որ հետ ենք նայում, ճիշտ է, մարդկության պատմության մեջ միշտ չի եղել, օրինակ հիմա ասում են, հիմա էլ դեֆիցիտ կա, բան, բայց ժողովուրդ, հիմա դեֆիցիտ չկա։ Հիմա բոլորը ունեն մի փոր հաց, բոլորը ունեն մի կնիկ, կներեք ինձ եմ ասում, կամ մի ամուսին, որոնց հետ կարան բավարարել իրանց սեռական պահանջը, բոլորը ունեն մի հատ կացարան։ Բոլորը, եթե չունենել է հնարավորություն ունեն էլ ունենալու, այտենց չի, որ հիմա դա մի հատ անհնարին բան է, գիտես, մի հատ կացարան ունենալ։ Հասկանալը Երևանի կենտրոնում բնակարան բոլորը չի, որ հնարավորություն ունեն, եւ ավելի քչերը ունեն, եւ միշտ է քչերն են ունենալու այդ հնարավորությունը, բայց մի կացարան ունենալու հնարավորություն ունեն բոլորը։ Այդ կացարան ունեն, չունեն, թե չունեն, այդ ուրիշ հարց է։ Բոլորն ունեն հնարավորություն մի կին ունենալու, մի կնոջ հետ ժամանակավոր կամ մշտական ապրելու, եւ մի փոր հաց ուտելու, օրական մի փոր հաց ուտելու հնարավորություն ունեն գրեթե բոլորը, այդպես ասեմ։ Ուրեմն չկա ռեսուրսների դիֆիցիտ։ Նախկինում պատմության մեջ հարյուրամյակներով ու հազարամյակներով մարդիկ, լիքը մարդիկ, այս երեքը չեն կարացել ունենան, չեն ունեցել, այո, ինձ։ Այս պահանջմունքները բավարարելու հնար չեն ունեցել, լիքը, լիքը մարդիկ։ Այսինքն պատմությունը ավելի հարուստ է նրանով, որ եղել է դեֆիցիտ ռեսուրսների։ Եվ ընդհանրապես մարդկային սոցիումները, պետությունները, թագավորությունները, ցեղեր ավելի սովոր են դեֆիցիտի պայմաններում ապրել, եւ մշակույթը, որ ձևավորված է ապրելու, դա ավելի շատ դեֆիցիտի պայմաններում ձևավորված մշակույթ է, եւ գալիս է միջև մեր օրեր։ Ավելցուկի պայմաններում մշակույթը նոր է ձևավորվում։ 18-րդ կետն է, ռեսուրսների ավելցուկի պայմաններում ապրելու մշակույթը մարդկությունը նոր է ձևավորում։ Եվ դրա համար մարդկությունը ըստ էության կանգնած է փաստի առաջ։ Որ Ֆրանսիան այսօր հարուստ երկիր, հզոր երկիր, դեմոգրաֆիական խնդիր ունի։ Ինքը չի վերարտադրվում, իր ժողովուրդը, իր ազգը չի վերարտադրվում։ Այդ մարդիկ դրսից արաբական երկրներից մարդիկ են բերում, ինտեգրում են, սարքում են իրաց քաղաքացի,
որպեսզի լուծեն դեմոգրաֆիական խնդիր։ Այսպիսի մշակույթ են գտել, այդ հարցը լուծելու, դա էլ է տարբերակ։ Այդ մարդիկ այդպես են այդ հարցը լուծել։ Մենք մեր հերթին այդ հարցը լուծելու ձևեր պիտի մտածենք ու մշակենք, իրատեսական, դրանց հենց կանդրադառնանք։ Բայց ես ուզում եմ ասեմ, տեսեք որ, երբ որ պայմանները լավացավ, երբ որ արդեն մարդիկ պարտավոր չէին, չգիտեմ, մեծ ընտանիքներ կազմել, որպեսզի մի 8 հոգի աշխատող ձեռ լինի, որ 8 հոգով գնան, չգիտեմ, այսքան հող հերկեն, այսքան, չգիտեմ, անասուն պահեն, երբ որ ռեսուրսները լավացավ ու վակցինացիայի եւ այլի պատճառով մանկական մահացությունը ընկավ, իսկ առաջ ընդհանրենք ծնվում էին 8 երեխա, 4-ը մահանում էին միջև չափազ դառնալը, տակը մնում էր 4 երեխա։ Հետո եկավ ապահովություն, հետո մի սերունդ ծնվեց, որ տենց բազմազավակ սերունդներ էին, հետո կտրուկ երեխաների քանակը ընտանիքներում կրճատվեց։ Մարդիկ էլ երեխա չեն ուզում ունենան, շատ երեխա չեն ուզում ունենան, անցավ գլուխները չեն ուզում ցավի տակ դռնեն, եւ այլ եւ այլ։ Ես չեմ քննադատում, հա, ես ընդունում եմ, արձանագրում եմ որպես փաստ, սրանց մասին խոսալու եմ առանձին հոդվածներով, բայց հիմա այս ավելցուկի մշակույթը, ավելցուկը կառավարելու մշակույթը մարդկությունը նորա ձևավորում, չի ձևավորել։ Այս խնդիրը կա բոլորի առաջ, բոլոր երկրների առաջ անխտիր այս խնդիրները կան, բոլոր երկրների առաջ, առավել եւս մեր առաջ։ Իսկ դեֆիցիտի պայմաններում, ռեսուրսների դեֆիցիտի պայմաններում հազարավոր տարիներ մարդիկ ձևավորել են մշակույթ, գիտեմ ոնց ապրեն այդ պայմաններում, ինչ հարաբերություններով, ինչպիսի հասարակարգ ունենա, որպեսզի ռեսուրսների դեֆիցիտի պայմաններում ապրեն։ Հիմա նայեք 19-րդ կետ, ռեսուրսների դեֆիցիտի պայմաններում ապրելու մշակույթը, ապրելու մշակույթի հիմնական դրսևորումներից է դեֆիցիտի բաշխման մեխանիզմները։ Այսինքն, եթե դեֆիցիտ կա, 10 հոգով ենք, 3 կտոր հաց կա, ո՞նց ենք անում։ Կամ այդ 3 կտոր հացը բաժանում ենք 10 մասի, ու տենց էլ ոչ մեկը չի կշտանում, ամեն մեկ մի այսքան, մի այսպես պուճուր կտոր բաժին է հասնում։ Կամ այն մի կտորը բաժանում ենք 9 մասի, 2 կտորն էլ 1-ն է ուտում, նորմալ կշտանում է։ Այն մի կտորն էլ այն մնացածի մեջ է տարածվում։ Այսինքն ինչ տեղի ունեցավ, տեղի ունեցավ դեֆիցիտի բաշխում։ Ոչ թե առատություն ունեին 5 կտոր, 5-ը բուխանկա հաց ունեին, դա կիսեցին, ենթադրենք 10 հոգու մեջ, ամեն մեկին կես հաց, այլ դեֆիցիտ ունեին։ Իրանք այն, նրանց, որ մի այսքան հաց պետի հասնել, դրանից էլ քիչ հաց տվեցին, դեֆիցիտը իրանց մոտ եղած, գցեցին են մյուսի վրա, իրանք դրանով բավարարվեցին։ Սա կարելի է ասել 90-ականների եւ 2000-ականների Հայաստանի մասին, երբ որ ռեսուրսների դեֆիցիտ կար, միջոցների պակաս կար, լիքը չունևոր մարդ կար, մարդիկ դրեցին այդ չունևորներից են մի քիչն էլ տաշեցին, տարան իրանց մոտ դղյակներ, պալատներ սարքեցին, դրսից գրանտներ վերցրեցին, վարկեր վերցրեցին, չգիտեմ ինչեր վերցրեցին, փոխանակետի ամբողջի վրա տարածեն, տարաների լցեցին իրանց տները, իրանց բիզնեսները, օֆշորները եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն ի՞նչ է տեղի ունենում, դեֆիցիտի վերաբաշխում։ Ասմա դե մեկա մենք այնքան բան զենք փող չունենք, որ շատ զենք առնենք, դե մեկա մեզի զենք չեն ծախում, Ռուսաստանն էլ չի տալի, դե լավ ախպեր ի՞նչ անենք, այսինքն դեֆիցիտ կա, հասկանում եք, Ռուսաստանը մի երկու հատ Իսկանդեր ա տվել, սիմվոլիկ դրանով բավարարվել ա, Ադրբեջանը սարունակում ա վերազինվել, առանձնակի մեզ փող չունենք, շատ թանկ զենքեր առնենք թանկ տեղերից, չեն էլ ծախում, կա դեֆիցիտ, զենքի դեֆիցիտ, բանակը համալրելու դեֆիցիտ։ Մարդիկ ասում են, լավ ի՞նչ անենք ախպեր, գեներալը ասում է ի՞նչ անեմ, այլ ասում է հերելանից ած, մեկ ա դեֆիցիտ ա, այլ տանեմ ես եղած փողնել, իմ համար բիզնես սարքեմ, օֆշոր սարքեմ, չգիտեմ, այդ համ Ռուսաստանում երկու հատ բիզնես առնեմ, փողը դնեմ գործի մեջ։ Ահ, ուսի նոր բան չի, էսի է պատմության խորքից գալիս ա, ֆեոդալները ապրել են պալատներում, դղյակներում, ամրոցներում, ճորտերը նրանց շրջապատում, լիքը գյուղեր, բան, որ ընդհանրապես ֆեոդալը իր ունեցվածքը վերցրել բաժանել, այդ ճորտերի վրա շատ չեր երևալու, որտեղ մեկա դեֆիցիտ կա, այսպես թե այնպես կա չունևորություն, դեֆիցիտ։ Բայց այդ չունևորներից մի քիչ էլ ոչ ասես պրճկում ես, մի 10,000 հոգուս պրճկում ես, մի հոգու համար դա հսկայական ունեցվածք է դառնում։ Խոսում եմ դեֆիցիտի վերաբաշխման մասին։
Ու ամեն միտեղ տարբեր մեխանիզմներ է սա եղել։ Միտեղ բռնի արվել, միտեղ օրենքով արվել, միտեղ կրոնն ասել, որ աստվածային բան կա, պետք է ամեն մեկը ձեր ունեցվածքի 10%-ը տանեք տակ, չգիտեմ, եկեղեցում կամ բանին, տաճարին եւ այլ, ամեն միտեղ մի ձեւ է դիֆիցիտի վերաբաշխման մեխանիզմներ արել են, ու մարդկությունը հազարավոր տարիներ սրա մեջ է ապրում։ Դրա համար էս ամեն ինչը մարդկությունը սովոր է սրանով ապրելու։ Ռեսուրսների դեֆիցիտի պայմաններում ապրելու մշակույթի հիմնական դրսևորումներից է դեֆիցիտի բաշխման մեխանիզմները, որտեղ համայնքն ամբողջությամբ ապրում է բնազդների մասնակի բավարարմամբ կամ պահանջմունքների մասնակի բավարարմամբ կամ բոլորն են մասնակի բավարարված, կամ համայնքի մի մասը ապրում է բավարարված, մյուս մասը ընչակված։ 20-րդ կետ։ Նոր հնարավորությունների առաջացումը, իդեպ այս նոր հնարավորությունները պատմության ընթացքում դե եղել են կտրուկ ավելացման շրջաններ, ամենացայտունը սրանից 100-200 տարի առաջ, 100-150 տարի առաջ, երբ որ գիտությունն ու տեխնիկան սկսան կտրուկ ձևի զարգանալ, նոր հնարավորություններ իրա հետ եկան, նոր հնարավորություններ, նոր ռեսուրսներ կամ հին ռեսուրսների օգտագործման նոր ոլորտներ ու հնարավորություններ։ Երբ որ նոր հնարավորություններ են իհայտ գալիս, բնականաբար փոխվում է բալանսը։ Այսինքն կար ինչ-որ մի չքավորության վիճակ, որտեղ բոլորը կիսով չափ բավարարված են, կամ կիսով չափ անբավարարված են, կամ մի խումբը բավարարված է, մի խումբը անբավարարված, մի մեծ խումբը։ Հիմա իշքան հնարավորություններն ավելանում է, այնքան կամաց-կամաց ենթադրենք, օրինակ բերեմ, հա, արիստոկրատները բավարարված են, մնացածը բավարարված չէ։ Հիմա արիստոկրատներից բացի նոր հնարավորություններ են իհայտ գալի, առևտրականներն էլ են սկսում բավարարված լինել։ Արիստոկրատ չեն, բայց բավարարված են։ Մեխանիզմ է փոխվում, մշակույթ է փոխվում, հնարավորություններ են փոխվում։ Հիմա առևտրականները կարողանում են ինչ-որ բան թելադրել արիստոկրատներին, դեպքեր կարող է լինի առևտրական ավելի մեծ ռեսուրսներ ունենա, քան թե արիստոկրատը, կամ չգիտեմ, գլոբալ վերջի 100 տարվա օրինակով բերեմ, դեպքեր կարող է լինի, որ մի հոգի մագնատ, արդեն նավթային մագնատ, ավելի մեծ հնարավորություններ ունենա, քան թե պետությունը։ Պատկերացնու՞մ եք ինչա տեղի ունենում։ Այսինքն նոր հնարավորությունները, մի հատ տղա ջահել, կրթված, բայց աղքատ տղա, գալիս է քաղաք, դառնում է միլիարդեր, ու ինքը կարող է ավելի հարուստ լինի, քան թե այդ քաղաքի քաղաքապետարանը։ Պատկերացնու՞մ եք, քաղաքի բյուջեն կարող է շատ-շատ ավելի թույլ լինի, քան թե իր ամբողջ ունեցվածքը, իր հնարավորությունները կամ իր տարեկան բյուջեն։ Եվ այսպես նոր հնարավորությունների առաջացումը բերում է ինքնապահպանման և վերարտադրության բնազդների բավարարման լրացուցիչ ռեսուրսներ, սա էլ իր հերթին թուլացնում է սոցիումի հետ ինտեգրված լինելու բնազդը։ Բոլոր նրանք, ովքեր անհատի մակարդակով ասեմ, մենակով կարացրել միլիարդեր դառնան, նրանք այլևս սոցիումի հետ ինտեգրված լինելու առանձնակի կարիք չեն ազգում։ Ասում ախպեր, ես սաղ ունեմ, իմ ինչի՞ս է պետք հանրությունը։ Հələ մի բան էլ ես կարամ հանրությանը բարեգործություն անեմ, այնտեղ ծերերին, չգիտեմ, հիվանդանոցներին, խնամքի տներին բարեգործություն կանեմ, ինձ բաբշե ձեզնից ոչ մի բան պետք չի։ Ես ձեզ պաշտպանության կարիքը չունեմ, կարամ մի բանակ վարձեմ ինձ պաշտպանեն, կարամ մի 10 գիտնական վարձեմ իմ համար, չգիտեմ, իմ համար նոր-նոր բաներ հորինեն ստեղ, նկարիչներ բերեմ, ես բերեմ, ես բերեմ, բժիշկներ պահեմ անձնական, իմ ինչին է պետք ընդհանրապես ընդեի հիվանդանոցը, ես ինձ սեփական հիվանդանոցը կարամ սարքեմ, մենակով ես ընդեմ բուժվեմ, հասկանում եք, այլևս սոցիումի հետ լինելու պահանջը կտրված է։ Կամ ուրիշ օրինակ, ես ինձ ծայրահեղացի մեկ մարդու օրինակով, առհասարակ, երբ որ մարդիկ չքավորների, գյուղական համայնքերով չքավոր չասեմ, գյուղական հին մշակույթը, չքավորությունից եկող մշակույթը ո՞նց էր։ Մարդիկ մեկը մեկի տանը գնացել, փողով խո գործ չեն արել, որտեղ փողել չկա, որ իրար փողով աշխատեն։ Բոլորը հավաքվել են հարևաններով, բանով կառուցել են մեկի տունը, հետո գնացել են մեկի տունն են կառուցել, հետո այն մյուսի տունն են կառուցել։ Մեկի մոտ, չգիտեմ, հարսանիք է, տարե բոլորը փող են տվել, որ այդ մարդը այդ հարսանիքի մեծ ծախսը կարողանա կոմպենսացնի, կամ թաղում է եղել, գնացել բոլոր թաղումը չեն էս բանա, որ ասենք փորձանք է, մեկի ընտանիքի գլխին եկավ, հիմա այդքան մարդ պետքա գան, գնան, հյուրասիրի, ծախս քաշի եւ այլն, մարդիկ ամեն մեկը մի քիչ գյուղով հավաքվել փող են տվել,
ու սենց բոլորին աջակցելով, ինչ որ սոցիալական մեխանիզմներ են մշակել, որ բոլորը բոլորին աջակցեն։ Հիմա երբ որ հնարավորությունները շատ են, փող կա արդեն մարդկանց ձեռը, էլ մեկը տունա սարքում, այն մյուսը նրա մոտ չի գալի ձրի աշխատում։ Այն մյուսը գալի փողով աշխատում։ Տեսնում եք ոնց է սոցիալական կապերը իրարից հեռանում։ Իսկ գյուղը, որ մի համայնք որպես այդպեսին էր իրա պահում, հիմա մի հատ սոցիում է, որտեղ առանձին անհատներ որոշակի դիստանցիայի վրա շփվում են։ Գալի ասում են, եկեք գնանք, ես ինչի տունը սարքենք, բան, ախպեր ասում, ինչքան փող ապետ, տամ, ես չգամ, էլի, բայց փողը տամ գնացեք, ես չգամ։ Ասում եք, ես ինչի համար ձեզ մի հատ բան անենք, ասում ես, ինչքան փող ապետ այդ գործը, կանչեք երկու ուստա, այդ փողը տանք, այդ կողի գյուղից ենթադրենք, այդ երկու ուստին փողը տանք, թող գան այդ գործն անեն ախպեր, մենք ամեն մեկը ստանք մեր գործին, կամ թեկուզ գնանք տունը նստենք կոֆե խմենք, կամ գնանք մի տեղ ուտենք խմենք, ենթադրենք։ Այսինքն ինչքան պայմանները լավանում են, ինչքան ռեսուրսներն ավելանում են, այնքան սոցիումը ունի իրարից հեռանալու պրոցես։ Այս նորմալ է, այսպես է լումը։ Եվ որ սոցիումը այսպես իրարից հեռանում է, արդյունքում սոցիալական հին կառույցը խարխլվում է և գալիս է ապրելու հին մշակույթի անկատարությունը։ Նոր օրինակ բերեցի ապրելու հին մշակույթից։ Առաջ լիքը բան, օրինակ, մարդիկ կարողա տեղի ունենար, ոչ ոստիկանություն դիմեին, ոչ դատարան դիմեին, յուղի մեծերով հավաքվեին, կամ այդ ազգի, կամ այն մյուս ազգի մեծերով հավաքվեին, որոշեին փագեին այդ թեման գնար։ Լիքը ընտանիքներում ծեծ ու ջարդ, բռնություն ընտանեկան, մարդիկ սուս-փուս հարյուրամյակներով կարային դա կուլտային գնար։ Բայց նոր ժամանակներում, երբ որ հնարավորությունները ավելի մեծ են, արդեն մարդիկ դիմում են ոստիկանություն, դատարան, ապահարձան են տալիս, պահանջում։ Ահա, հին բարքերը նոր հնարավորությունների պայմաններում չեն գործում։ Այսինքն, երբ որ Արցախյան առաջի պատերազմի ժամանակ 90-ականներին մենք ինչ էինք անում, Արցախյան պատերազմի ժամանակ բոլորը հավաքվեցին, մի մարդու պես գնում ենք հայրենիքը պաշտպանելու, հետո արդեն շատ քիչ մարդ էին գնում, զորով 93-94 թվականներին զորով հրապարակներից, կայարաններից, չգիտեմ որտեղից, մարդկանց երիտասարդներին հավաքում էին, զորով մտցնում էին ավտո, մի անգամից քշում էին ֆրոնտ, քշում էին ծառայության։ Հիմա կարող է տենց բան անել։ Դա քրեական հոդված այ մարդուս կարզ մարդուն տես փողոցից գողանաս, տանես ռազմաճակատ, կամ հիմա բոլորը կհավաքվեն մի մարդու պես, ինչ որ խումբ էլի կհավաքվի, բայց երբ որ հնարավորությունները ավելանում են, ռեսուրսներն ավելանում են, ժողովուրդ ջան, ուզում եք հելեք օդ, ուզում եք իջեք ցած, հին մշակութային մեխանիզմները ցույց են տալիս իրենց անկատարությունը։ 20-րդ կետն նորն է պետք։ Հիմա դու ինչքան ուզում ես հայրենասեր մարդեղի, ինչքան էլ ուզում ես վերադարձնես անցյալի երիսիմի, ինչը չես կարա, փոխվել ամեն մի երեխու ձեռը մի հատ սմարթֆոն կա։ Մանասյան Հայկը եթեր է անում, այ մարդ մի հատ հեռախոսով, եթե սրանից 20 տարի առաջ լներ, Մանասյան Հայկը մի հատ բժիշկ էր լնելու, ստեղ ընդեղ էք խոսար, կասեին ինձ խելոք բաներ ասում, բայց նրան ով կթողեր նա գնա եթերով ելույթ ունենա։ Հակառակը կասենա, բերանը փակեք, ավել պակաս շատ է խոսում։ Հասկանում եք, փոխվում են հնարավորությունները, փոխվում են ռեսուրսները, փոխվում է նաև մշակույթը, որով մարդիկ ապրում էին մինչ այդ, ուզես չուզես փոխվում է։ Հիմա դեպի ուր է փոխվում։ Արդյունքում կամ հին մշակույթը կատարելագործվում է, վերաբաշխումների մեխանիզմը, այսինքն հին մշակույթը ստեղծում է վերաբաշխումների նոր մեխանիզմ, դեֆիցիտն արհեստականորեն ապահով պահպանելու համար։ Ուրեմն, երբ որ հնարավորությունները մեծացան, պետք է մշակույթ փոխվի։ Հիմա ի՞նչ անում փոփոխվող մշակույթը։ Ալիևի վրա օրինակ բերեմ։ Ադրբեջանը մեզանից հարուստ երկիր է, գրեթե արտաքին պարտք չունի, լիքը նավթ ունի, հա, ու հենց լիքը նավթ ու գազը արտադրում, բայց իր ժողովուրդը ապրում է ոնց որ աղքատ երկրում, փակ բռունցքի մեջ։ Ալիևը, որպեսզի այդ
resursneri avelțucă, չքանդի, չքայքայի սոցիալական կառույցը, ինքը ու մենակ ալիևը չի, արաբական երկրներն էլ նույն վիճակն է։ Իրանք իրանք ժողովրդի մոտ արհեստական դեֆիցիտ են ստեղծում, այսինքն վերաբաշխումների մեխանիզմ։ Արդեն առաջ մի միավոր գնում էր ալիևին, մի միավոր գնում էր ենթադրենք 5 միլիոն ժողովրդի, հիմա 5 միավոր գնում է ալիևին, էլի մի միավոր գնում է այն ժողովրդին։ Վերաբաշխումների մեխանիզմը փոխվում է։ Այսինքն ինչ պետք է անել Սերժ Սարգսյանը, որպեսզի Ռոբերտ Քոչայանի ժառանգված միջավայրը պաշտպանվեր։ Սերժ Սարգսյանը պետք է Ռոբերտ Քոչայանի նման ավելի շատ փակեր մամուլի միջոցները, մյուսը։ Բայց արտաքին ճնշումներ կար, արտաքին ճնշումների արդյունքում բացեց։ Մարդկանց հնարավորությունները մեծացան, տեղեկացված լինելու, տարբեր պրոցեսներին հաղորդակից լինելու, իրար հետ ինչ-որ ակցիաներ կազմակերպելու, հնարավորությունները մեծացան։ Հիմա ինչ անում Ալիևը, Ալիևը փոխում է կրիզիսը շարունակում է մեծացնել։ Իրանք ավելի հարուստ են, բայց իրանք իրանց մեջ ավելի հին մշակույթով են ապրում, ավելի հին։ Նույն ձևի քրդերը այսօր Թուրքիայում են հին մշակույթով են ապրում։ Դրա համար շատ ավելի շատ երեխա են ունենում իրանց ընտանիքներում, քան թե բանը, ասա, քան թե Թուրքիան, Թուրքիայի մնացած ժողովուրդները, այսպես ասած, թուրքերը։ Բայց քրդերի օրինակը ուրիշ օրինակ է։ Տեսեք, որնա քրդերի օրինակ։ Ուրեմն, կամ հին մշակույթը կատարելագործում է վերաբաշխումների, ռեսուրսների վերաբաշխումների մեխանիզմը դիֆիցիտն արհեստականորեն պահպանելու համար, կամ ստեղծում արհեստական սպառնալիքներ ինքնապահպանման և վերարտադրման բնազդների համար։ Քրդերի պարագայում նու համ կա ռեսուրսների դիֆիցիտ, բայց համ էլ իրանք մոտ արտաքին սպառնալիք, ասում են թուրքերը մեր արտաքին սպառնալիքն են, հասկացա՞, արտաքին սպառնալիքն են։ Երբ որ ասում ես դրսից արտաքին սպառնալիք, չէ, էլի խամախմբում է, էլի բնազդները սրվում են, էլի ինքնապահպանությունն ու վերարտադրությունը և կոնսոլիդացիան ավելի էֆեկտիվ են աշխատում։ Ուրեմն երկու մեխանիզմ կա, որ կարա հին մշակույթը անի, կամ ներսից արհեստական դիֆիցիտ է ստեղծում, կամ դրսից արհեստական ագրեսիա է ձևավորում։ Գոնե իր ժողովրդին տենց է համոզում, որ դրսից կա արհեստական ագրեսիա։ Ալիևը այս երկուսն էլ անում է, այս երկու մեխանիզմներ աշխատացնում է Ալիևը։ Համ ասում է, հայերը մեզ կուտեն, այս կան են, Ղարաբաղի անտառներում հրը մնացել են, չգիտեմ, ռազմական խմբավորումներ, բան, համ սենց վախացնում է, վաղը չգիտեմ, Իրանը մեզի թշնամի կլինի, չգիտեմ, Ռուսաստանն է մեզ թշնամի, բան, հա սենց սրում է, որ ժողովուրդը հին մշակույթի մեջ տեղավորվի, համ էլ ռեսուրսների վերաբաշխումով արհեստական դեֆիցիտ է ստեղծում, ինքը հարուստ երկիր իր ժողովուրդը աղքատ է ապրում։ Մենք ինչ ենք անում, Հայաստանը հակառակն է անում, ասում արխային խաղաղության դարաշրջան ենք գետում, իրականում արտաքին սպառնալիքներ կան, արխային բան են գնում, մեր տնտեսությունն էլ աճում է, այս ոչ մի պրոբլեմ չկա, մեր տնտեսությունն աճում է, վաբշե հարց չկա, 100,000 Ղարաբաղցի են ընդունել, փոխանակ այդ մարդկանց հարցում, ոնց մնացածը, ոնց տեղացիները, նենց իրանք, հա, բայց տեղացիները տուն ունեն, տեղ ունեն, բիզնես ունեն, հող ունեն, կյանքին ինտեգրված են Հայաստանի Հանրապետ, նորեկներին դուք դե առանձնահատուկ վերաբերվես, ասում ի՞նչ տարբերություն, քո քտրական չենք վերաբերվելու, ոբշեմ, սրա մասին առանձին կխոսա, Հայաստանը լրիվ հակառակ գծի մեջ է, բայց ես չեմ ասում, որ Հայաստանը սխալ անում, ուշադիր, ես ասեմ ինչ, ճիշտ է, ես ասեմ որնա, ես այդ Ալիևի պայմաններին համաձայն չեմ, ինչու, նայեք, ուսա կարելի է դիտարկել որպես մշակութային էվոլյուցիա, այսինքն որ մշակույթը հինը պահպանելու համար որոշակի փոփոխություններ է մտցնում, դիֆիցիտի վերաբաշխում, արտաքին արհեստական սպառնալիքների ստեղծում, նույնը սովետն է արել, նույն բանը սովետն է արել, նույնը լիքը երկրներ արել են արտաքին արհեստական սպառնալիքից ստեղծում, ամերիկացիքին են տենց բան արել, ոբշմ, առանձին ամեն երկրի պատմության մեջ այս դրվագները կան էլի։ Հիմա տեսեք, որպեսզի կոմունիզմը հրճակվել է թշնամի, չէ, կոմունիզմը չգա մեզ ուտի, սա Արևմտյան աշխարհը վախեցել է կոմունիզմից, արհեստական արտաքին սպառնալիք, որով իրա ներքին աղքատներին, սոցիալապես ընկճվածներին, առանց բժշկական ստրախովքի ապահովագրության ապրող մարդկանց մի ձև բռի մեջ հավքի, հին մշակույթի մեջ հավքի։ Դա արել են Արևմտյան երկրները նույն ժամանակին, կոմունիզմ էին, կոմունիզմները նրան կապիտալիզմ էին թշնամի հայտարարում, իրանք ստե սոված սկրտում էին, նրանց էին անում կպցնում, բան, փտող նեխած,
փտած բանը, իմպերիալիզմ, կապիտալիզմ, ասես բաներ։ Ոչ, հիմա, բայց ինչքան էս էվոլյուցիան ապրի մշակույթը, որպեսի կարգը պահպանի։ Ռեսուրսների էական եւ կտրուկ ավելացումը բերում է ապրելու հին մշակույթի ճգնաժամի։ Եթե ռեսուրսները կտրուկ եւ էական ավելացան, իսկ մենք այդպիսի դարաշրջանում ենք ապրում, այդպիսի դարում ենք ապրում, եւ որ ռեսուրսները կտրուկ եւ էական ավելանում են, ապա հին մշակույթը ապրելու է ճգնաժամ։ Ալիևի Ադրբեջանը վերջարաշ տրաքելու է, բուն տա լինելու, սոցիալական բողոք է լինելու, դա լինելու է, դա չի կարա անվերջ տևի։ Մի օր այդ արտաքին թշնամությունը, արտաքին թշնամու գործոնը տեսնելու են, որը հն չկա։ Իդեպ էս էլ կարա պատճառ լինի, որ Ալիևը չուզենա Հայաստանի հետ ինչ-որ բան ստորագրի։ Մի օր այդ արտաքին թշնամու բանը փոխվելու է։ Մի օր ներսից մարդիկ հասկանալու են, որ իրենց շատ են էշի տեղ դնում ու պետության հարստությունը մի քանի անհատի տակ դան տանում մտցնում։ Մի օր էլ լինելու է, մեկը հին մշակույթը չի կարա երկար դիմանա, եթե ռեսուրսները էականորեն եւ կտրուկ ձևով ավելանում։ Էսի կարա կընդունեք որպես ակսիոմ։ Բաղի ինչ է ստեղծեք, ձևավորեք Հայաստանի համար, ես պիտի սրանք սա ինչ կարդում եմ, սրանց վրով պետք է անցնենք, ժողովուրդ ջան։ Հիմա մոտենում եմ ավարտին։ Հին մշակույթի ճգնաժամը բերում է նոր մշակույթի ձևավորման, այս եմ առաջարկում, ինչը բոլոր դեպքերում ռևոլյուցիոն պրոցես է։ Նոր մշակույթի ձևավորումը, քանի որ ձևավորումը հին մշակույթի ճգնաժամի վրա, դա պետք է լինի կտրուկ, դա պիտի լինի թռիչքային, դա պիտի թռիչքային փոփոխություն ապահովի հայրենասիրության, ազգային ինքնության, հայրենիքի եւ պետականության բոլոր պատկերացումները, որ մենք ունեցել ենք նախկին տասնամյակներում, նույնիսկ նախկին հարյուրամյակներում, որտեղ շատ բան չի փոխվել հարյուրամյակների ընթացքում, հիմա այսօր պիտի փոխվի։ Նոր մշակույթ, նոր սահմանում, նոր ձևակերպումներ են պետք, եթե ուզում եք այս ճգնաժամը, որ այսօր հայությունը, Հայաստանի Հանրապետությունը ապրում է, եթե ուզում եք այս ճգնաժամը հաղթահարել, ուզեք չուզեք պիտի բերեք այդ նոր մշակույթը, պիտի բերեք այդ նոր իրավահարաբերությունները, նոր իրավահարաբերություններ, նոր պատկերացումներ, նոր բացատրություն, նոր ձևակերպումներ եւ նոր լուծումներ։ Եվ դրանք այսպես թե այնպես լինելու են հեղափոխական, որովհետեւ ժամանակ չկա, հնարավորություն չկա, երկար ժամանակային հնարավորություն, երկար սպասելով։ Հին մշակույթի ճգնաժամը բերում է նոր մշակույթի ձևավորման, ինչը բոլոր դեպքերում ռևոլյուցիոն պրոցես է, ռևոլյուցիոն պրոցեսին բնորոշ թերություններով, վնասներով, վտանգներով։ Լիքը մարդիկ դա չեն ընդունելու, լիքը մարդիկ դա անպատվելու, հայհոյելու են, դա իր հերթին դիսբալանս է ստեղծում բոլոր դեպքերում, ռևոլյուցիան բերում է լիքը վատ բան։ Բայց ուզած չուզած այդ կողմնակի էֆեկտները դու պիտի հաղթահարես, որովհետև կրկնում եմ, հին մշակույթը չի բավարարում ներկայիս ռեսուրսներով առնվազն Հայաստանում ապրելուն, Հայաստանում ՀՀ քաղաքացիների կյանքի կազմակերպմանը, հին մշակույթը չի բավարարում։ Դու պիտի բերես նորը, բայց նորը բերելուց դու պիտի հաշվի առնես, ու դա լինելու է ռևոլյուցիոն, ու դա լինելու է լիքը տեղերում, ասում եմ, վնաս, վտանգ հարուցող, լիքը տեղերում, որտեղ դա ռևոլյուցիայի պաբոշնի էֆեկտներն են։ Այդ թերությունները ռևոլյուցիոն լուծումներն ունեն, բայց դու դա պիտի բերես, դու չես կարա դա չբերես։ Բայց եսի բերելուց մի այնպես լուծում պտի անես, որ վերևի հղպացումը, վերևի լճացումը, վերևի դեֆիցիտը, վերևի վերաբաշխման մեխանիզմների անարդարեցիությունը, ստեղ արդարության մասին չեմ խոսում, դրա մասին առանձին խոսամ, այս ամեն ինչը, որպիսի քո նոր գաղափարի, նոր մշակույթին ոչ թե վնաս տան, այլ հակառակ, այս ամեն ինչը քո նոր գաղափարի ու մշակույթի կողմից ճիշտ կառավարվեն, դու սա պտի անես, ընդեր մտավորական, գաղափարական մոզգ, որ հիմա լսում ես ինձ ու քեզ թվում է, թե դու լուծումներ ունես այս երկրի համար։ Ռեսուրսների բավականաչափ լինելու պայմաններում, հա, բայց դա այդ նոր մշակույթը, սոցիումը լուծարումից փրկելու միակ ճանապարհն է, երբ հինն այլևս չի աշխատում։ 23. Ռեսուրսների բավականաչափ լինելու պայմաններում սոցիումը պիտի վերադառնա իր ձևավորման, անհրաժեշտության ակունքներին,
գրել եմ առաջի երկրորդ երրորդ կետերի մեջ կարդացեք, թե սոցիումի ձևավորման ակունքները որոնք են։ Սոցիումը պիտի վերադառնա իր ձևավորման անհրաժեշտության ակունքներին, այն է յուրաքանչյուրի համար, յուրաքանչյուրի ոչ թե բոլորի, յուրաքանչյուրի համար սոցիալական միջավայրում առավելագույն արդյունավետ բավարարել ինքնապահպանության վերարտադրության պահանջմունքները, սոցիալական միջավայր ձևավորել, համախմբվել, կոնսոլիդացվել, որտեղ յուրաքանչյուրի համար բավականաչափ արդյունավետ կապահովված կլինեն ինքնապահպանության և վերարտադրության միջավայրը, պահանջմունքները։ Ահա, այս ակունքը սոցիումի ձևավորման, ուզում ես սեղի շիմպանզեների համայնք, ուզում ես սեղի ինչի համայնք ուզում ես, ռեսուրսների բավականության պայմաններում դու պետք է հարցը լուծես, իսկ ռեսուրսները ասում եմ ժողովուրդ ջան ավելի քան բավական են, այս դարը այդպիսին է, ես չեմ էդի ստեղծել, ես ուրախ եմ որ այդ դարում եմ ծնվել, այդ է այդ դարը, դա նշանակում է յուրաքանչյուրի համար երջանիկ լինելու մշակույթի ստեղծում, յուրաքանչյուրի համար երջանիկ լինելու մշակույթի ստեղծում, որը կտա ավելին, քան կարող է ձեռք բերել եւ պահպանել յուրաքանչյուրը առանձին վերծված։ Դու պետք է մի այնպիսի մշակույթ ձևավորես, մի այնպիսի սոցիում ձևավորես, որպես ամեն որտեղ ամեն մեկին կարող ես տաս ավելին, քան նա առանձին իրանով։ Ցանկացած մեկը այսօր առանձին իրանով կարա բանը գրին քարտ շահի գնա Ամերիկա։ Դու պետք է այսօր մարդուն տաս ավելին, քան գրին քարտ շահելով Ամերիկա գնալը։ Կարաս դու դա տաս։ Դու կպահպանես Հայաստանը ու կպահպանես հայությունը կոնսոլիդացված։ Չես կարա դա տաս։ Գնալու են աղբեր, չեն գալու քո այդ զենք բռնեն խրամատուն կռիվանեն։ Չեն անի աղբեր, գրին քարտ են շահելու գնան։ Ուրեմն դու ոչ թե պետք է ասես ես լավն եմ, նա փիսն է, նա էլ ասի ես շուստրի եմ, ենի հարիֆը, այլ պետք է մենք մի մեխանիզմ ու մշակույթ ձևավորենք, որտեղ յուրաքանչյուրի համար երջանիկ լինելու մշակույթի ստեղծում պիտի ստեղծենք, մշակույթ պիտի ստեղծենք, որը կտա ավելին, քան կարող է ձեռք բերել և պահպանել յուրաքանչյուրը առանձին վերծված։ Այս այն մարտավերը, հարավերը, որ ընդհանրապես մեր առջև կա և ոչ միայն մեր, աշխարհի առաջ կա այս, զարգացած աշխարհի, հարուստ և հարստացող աշխարհի առաջ, արաբական երկրների առաջ կա այս, ես բոլորի առաջ ես խնդիրը դրած է, ով ես, ու ամեն մեկ ես խնդիրը յուրովի է լուծելու, մենք էլ մեզանով ենք յուրովի լուծելու, եթե այդքան կանք իհարկե, ես խիստ կասկածում եմ, կամենատես փորձելու եմ, բայց ես խիստ կասկածում եմ, ես լուրջ մարտահրավեր, սա քաղաքակրթական մարտահրավեր, հասկանում եք, մենք հայերս կարող ենք նոր քաղաքակրթություն ձևավորենք, դուք պատկերացնեք նոր քաղաքակրթության համար նոր լուծումներ առաջ տանք, մենք կարանք այդ բանն անենք, այ եթե երբ որ կլինի կասես այսի հայկական նոր հայկական մշակույթն է, որտեղ հայկական մշակույթ եղել է նախաքրիստոնեական, չգիտեմ, քրիստոնեական, կարելի ասել ինչ որ չափով հետ կրոնական, այսպես ասեմ, ու գալիս է դա միշտ հագնում, զարգանում, առաջանում է, հիմա եկե հասնենք մի տեղ, որ պետք է շարժվենք առաջ, հիմա մենք կարանք այդ մշակույթը տանք, ուզում եք հայկական, դա պետք է լինի ուրեմ մեր կողմից, կամ այս խնդիրը կլուծեն ենթադրենք շվեդները, կամ շվեդները այս հարցը կլուծեն, մի գուցե այս հարցը լուծեն կանադացիները, մի գուցե ավստրիացիները այս հարցը լուծեն, ես չգիտեմ, բայց սա աշխարհի առաջ դրած խնդիրը ու մեր առաջ դրած խնդիրը, ես հիմա ուզում եմ այս խնդիրը հլը հասկանամ մասշտաբները այս խնդրի, հետո լուծումների մասին էլ կմտածենք, այն ժամանակ գամ կասեմ ինչ անենք, որ ասենք հիմա ինչ անենք, գամ կասեմ ինչ կանենք, բայց լսպասեք ես ջոգեմ, ինչ կարելի է անել, հետո որոշեմ ինչ կանենք։ Եվ այսպես եւ ամենավերջի կետը, ու այն հանրությունը, որ կկարողանա լուծել այս մարտահրավերը, վերը նշված օրինաչափությունները հաշվի առնելով, կդառնա ու կլինի երջանիկ մարդկանց հանրույթ, կամ որ գրեթե նույնն է, երջանիկ մարդկանց երկիր։
Հովանես Թումանյանը մեզ տվել է հեքիաթային այս մոդելը ոսկի քաղաք։ Մենք կարողանանք դա կյանքի կոչել նոր մշակույթ ձևավորելով։ Հինը չես քանդում, ժխտում, ես բնության մեջ ասեմ, օրինակ մեր գենետիկան հիմնված է մեզանից առաջ եղած ինչ-որ օրգանիզմի, ասենք պրիմատի, հա, շիմպանզեի գենետիկայի վրա լուրջ փոփոխություններ են, լուրջ դաբավկեք են եղել համալրում, բայց դա որակապես լրիվ ուրիշ մի բան է։ Այսինքն նոր մշակույթը դա ինչի, որ 100% անցալը քանդում, ավիրում, թափում ես, ասում ես էդի պետք չի, բայց այնտեղ լրջագույն կետերում լրջագույն փոփոխություններ պետք է մտցնես, հեղափոխական փոփոխություններ, այդ փոփոխություններով այդ ամեն ինչը ներկայացնում ես ազգի ժողովրդին, ասում ես էսա շարժվում ենք այս ճանապարհով։ Ազգն էլ որոշում է, հավանա դրան, շարժվում է, հավան չի, վարի է այդ ու շնորհակալություն ու շարժության համար ցտեսություն։